Այս թվով իրականության վիճակը տես քիչ վիճակ է, տարապես սկսել են շատ քիչ հետաքրքրվել իրականությամբ։ Այսօր համել երկու ինչ-որ կարևոր բան կար, այս էր երևի մեկ էլ քրքեր կապված էլի կարևոր չի։ Մեկ էլ Bookfest փառատոնը, ընկերներս ասացին շատ վիդեոներ կային, որ ասացին չեն կարական Bookfest-ին մասնակցել, ես ուրախացա, որտեվ ես իշխապում եմ վիդեոներ հետ չգիտեմ, իշխապում եմ ժամանակակից վիդեոների դեպի չգիտեմ, դրա համար լավ որ ստեղ մեծ մասը մարդիկ են, ովքեր իրականության հետ ոչ անձամբ կապ չունեն, իսկ ընթերցողները սիրում են, բայց այս վիդեոներ չեն։ Ուրեմն այսօր դեկտեմբերի 2-ն է, դեկտեմբերի 2-ին ես շատ ուսումնասիրեցի, որոշեցի այդպես մեր օրը, որ նշանակալից լինի, որոշեցի նայեմ տեսնեմ ինչ ա եղել ընդհանրապես դեկտեմբերի 2-ին ու պարզվեց 3 շատ կարևոր մարդիկ են մահացել, որոնք ազդել են իմ գրականության վրա։ Առաջինը դա Մարկիզ դե Սադն է, որից առաջացել է սադիզմը, դա մահացել է դեկտեմբերի 2-ին, մահացել է ասթմայից, այսինքն թոքերից։ Այսօր մտածում եմ, որ պիտի լինի այդ շնչառությունը, որը հիմա մեր ժամանակակից գրականության մեջ պակասում է, թեկուզ ինքը կարող լինի սադի ասթմայի շնչառությունը, բայց ինքը ավելի առողջ է լինելու։ Երկրորդ մարդը, որը մահացել է դեկտեմբերի 2-ին, դա Մարինետին է, որը ֆուտուրիզմի հիմնադիրն է, ֆուտուրիզմի մանիֆեստի ստեղծողն է։ Ես ֆուտուրիստերին շատ եմ սիրում։ Մարինետին մահացել է սրտից ինչ-որ խնդիրներ ա ունեցել եւ ինսուլտից, ինչ-որ ինֆարկտից։ Դրա համար այսօր մեր հանդիպման ժամանակ լինելու այդ սրտի աշխատանքը, այդ ռիթմն է լինելու, որը մեր գրականության մեր ժամանակակից չկա։ Եվ երրորդը դա դեկտեմբերի 2-ին մահացել է շատ կարևոր մարդ, որը գրականության հետ ոմատ է կապ չունի, բայց ամենաշատ ինքը կապ ունի, դա Պաբլո Էսկոբարն է, որը թմրանյութերի բարոն էր եւ դեկտեմբերի 2-ին է մահացել, այսինքն մեր գրականության մեջ կլինի ենթագիտակցությունը, այդ փսիխոդելիկան, այդ թմրանյութային վիճակները, որը չկա մեր ժամանակակից գրականության մեջ, սա ինչ-որ բանալի, ինչ-որ պարզ վատ իմաստով, չգիտեմ, անհասկանալի ու հիմա փորձենք այդ երեքը իրար հետ միաձուլենք։ Ուրեմն ես կկարդամ հենց ամենասկզբից իմ մանիֆեստը, որ վերջերս գրել եմ, որը կլինի հենց այդ ֆուտուրիզմի, այսինքն երեքի միաձուլումը, կոչվում մանիֆեստ Հուդայից համբույրի փոխարեն։ Ուրեմն էպիգրաֆը Մայակովսկուց է։ Может быть нарочно я в человечьем месиве лицом никого не навею. Я, может быть, самый красивый из всех твоих сыновей. Վլադիմիր Մայակովսկի։ Դժվար է լինելա ու բոլորը ատում են, բայց առավել դժվար է լինելա ու բոլորին է ատում։ Այդ դերը ես վերցել եմ ինձ, ես այս գրականության մեջ Հուդան եմ ջինսով։ Ես դավաճանել եմ այն ինչ ստեղծվել է ինձնից առաջ եւ թեկուզ հետո։ Ապագային դավաճանել եմ, իմ գրած ամեն տողից կարելի է հանգիստ կախվել, այդքան ամուր են նրանք կապած թղթին։ 30 արծաթի համար ես կդավաճանեի ժամանակակից գրականությունը, եթե իհարկե լիներ։ Նա չկա, ես կամ չկամ չեմ, ես ուղղակի չեղածի մեջ ավելի լավ է Հուդան լինի Աստծո որդի։ Չկա ում կարելի է դավաճանել, այո, ես Հուդան եմ, սուրճ խմող, մի քանի բանաստեղծություն թարգմանել եմ Ցոյից, Լեերի սիրում եմ Ստախուրային, ում անվանում էի Սուրբ Ֆրանցիս դարձել ջինսով։ Ամեն ազգի մեջ մի սուրբ պիտի լինի ջինսով, ով կփրկի գրականությունը։ Իսկ ես դավաճանում եմ նրան տալով անտաղան սրբի ձեռքը կեղտոտով տաղանդավոր սրբում է, ուրեն համարում գրական խուլիգան։ Գուցե վաղուց այդպես եղել է, բայց ում է դա հիմա հետաքրքրում։ Այդ վաղուց է իմ տեքստերում ես քրքրում։ Տանել չեմ կարողանում այդ գրական խորհրդավոր ընթրիքները, սեղանի լցված ձեռագրերի տեսքով լիքը թրիք ընտրեք ու ընտրեք կամ նրան կամ բառաբային։ Այս գրականությունը փրկելու համար չարժի նույնիսկ բառաբային զորել։ Ուր մնաց նրան, ուր մնաց ձեր հեղափոխությունը։ Ես քարոզում եմ Խորխե Լուիսի վրա, իսկ Սնոբեր այդ բանի Խորխե Լուիս Բորխես են կարդում։ Քրիստոս այդ աշակերտների մեջ կորցնում էր իր անհատականությունը, կորցնելով ձեռագիրը նա նմանվում էր գրչակի, ինչ որ մեկը պիտի դավաճանի նրան, որ փրկչի։ Գրչակը նման է խավարասերի, որը սիրում է կրծել մաքուր թուղթը, 30 արծաթ ճոխություն է, ես ձրիկ է դավաճանեմ։ Աշակերտ առանց շերտի, միայն լավ գիտեք ձեր իզմերը, մեկը սյուրիալիստ, մյուսը դադայիստ, ավելի հաճախ էգզիստենցիալիստ։ Ես ձեզ անվանում եմ անհանգիստ, բայց ոչ նրա համար, որ անհանգ եք գրում եւ դրա համար անհանգիստ եք, այլ նրա համար, որ հերիքը մի կարգին ոճային քամի փչի, գրական նավից կփախնեք առնետների նման։ Թակուն կարդացած Թագորի գրքից ձկանոտ է գալիս եւ էժան կագորի։ Հնդկական օվկիանոսում իշխան զուգ չկա, պարոն իշխան, պարոն թույլ տվեք նրան կախել ձեզնից իր չկայացած գրականությունը եւ ձեռի հետ կախվել։ Չնայած 30 արծաթով կարող է իր գոնե պարան գնել, բայց ոչ ծառ։
ես իմ մարմինը տրամադրում ձեզ, որպեսզի նրա վրա դուք կախեք ձեր ակնհայտ չբերությունը, ձեր ձեռագրերից չկարտացության հոտ է գալիս։ Միայն հիպերմեստրան չսպանեց իր ամուսնուն, որը ես էի, գրականությունը իմ կինն է եւ ես նրա ամուսինը։ Այս դանայան քույրիկների մեջ մենակիզմը չստացվեց ջրելը, այնինչ հիմա գրվում է գրական փոքրիկ ոչիրներ է գրական ոչիրներից։ Գրական ոչինչը կարդում է գիրքը հոբի, քանզի գիրք կարդան են նրա համար հոբի։ Էլի քունս չի տանում եւ դրա համար մարմինս մի պատերազմի դաշտ է դառնում, որին իմ հակասական մտքերը բախվում են ու ամեն բախումից ես ավելի շատ եմ արթնանում։ Եթե այս կյանքի մեջ ես իմաստ գտնեի, հավանական է անմահ կլինեի, բայց քանի որ այն չկա, ավելի լավ որոշում կամ մեռնելն է չկա, միգուցե ժամանակ կա գտնելու, ես դրա վրա ժամանակ չեմ ծախսի, որ ժամանակ գտնեմ իմաստավորելու համար իմ ժամանակը։ Դրա փոխարեն ավելի լուրջ գործերով կզբաղվեմ, օրինակ կսովորեմ ճիշտ մահանալը ճշտի համար մեռնելը չէ, քանի որ ճիշտ մահը սխալի համար մեռնելն է, այն սխալը, որ մեծամասնության համար օրենքներից դուրս է եւ դրա անունը սխալ է։ Սխալ գրված բառում միշտ մի բան ճիշտ է։ Ես գիտեմ ամեն օր հեգնանքով մեռնելու գաղտնիքը, այս աշխարհում չկա մի մարդ, ով տականք չէ, դուք տականք եք գոռում իմ եսը ինձ, դուք էլ ասում եք իմ եսը ինձ։ Արամ Մեդիս, այո, ես Մեդիս եմ, հայրս անունով պոեզիա եմ, մայրս արձակ, ես իրենց միախառնվելու արդյունքն եմ։ Համրում եմ կարդացած գրքերս եւ կանգնում մի թվի վրա, որից հետո արաբական թվերին փոխարինում են անհասկանալի հռոմեականները։ Ես հաշվում եմ այն թվերի քանակը, որոնց հաշվել չեմ կարողանում։ 1 հաշվում եմ նայելով 1-1-2-ին, 1-1-ը հենց 2-ն է։ Մեկնում են 2-ով, բայց մնում մենակ։ Մեկնում գումարած 2 հավասար է 3, երկունքում 3 երեխա սպասում են 4-ին, 3 ասում եմ 3, երբ եք հասնելու 4-ին նայելով 5-ին, երբեք, 4-5 նայելով 6-ին, 5-6, հեն 6 նայելով 7-ին, հանձնվեց, այո, հանվեց ժամը 7-ին նայելով 8-ին, 7-ին սպասելիս հաշվում 8, մտքումս 9 է, մութ սպասում 9 նայելով 0-ին, ինքը չգիտի հաշվել 0-ն, հռոմեական թվերում 0 չկա, 0-ի համար հռոմեական թվեր չկան։ Պետերբուրգի պատին գրչակը գրել է ուրիշ կյանք չկա, իսկ հանճարեղ անհանգիստը տակ ավելացել կլրիս։ Իմ նման գրողների պատվին փողոցներ չեն անվանում, եւ եթե նույնիսկ սխալմամբ անվանում են, ապա այդ փողոցները անեծքի ճամփով են տանում։ Ծափ չտանք հանգարց չուզվեմ։ Ուրեմն մի քանի գործ կկարդամ առաջին գրքից, որը կոչվում է Կույտ կետադրություն, այս գործը անցած տարի եմ տպագրել, որը արդեն երրորդ անգամ է վերահրատարակում, անտարեսն է տպագրել։ Հիմա փորձեմ մի քանի բան կարդալ նոր ու 5 գրքից ու մի քանի բան նորից։ Հիշողությունները Ուլիսեսի մասին։ Ընկերոջս Երևան Վարդանյանը։ Լույսերն ավազը փողոցի վրա չունեն մա։ Դրանք փողոցի վրա են եւ վարվելու են այնքան ժամանակ, որքան կարող են, բայց ավազը դեռ դարերով կպայի դրանց արձագանքների ներսում փողոցը, որ սկիզբ ունի ոչ վերջ։ Ես փորձում եմ մի բան ասել, բայց լեզուս քարացել է։ Լեզուս ավազ է, որին ողողում է ներսից հեղուկը, եւ լեզուս ողորկ է, եւ այն սաղում է բերանովս, եւ բառերն է սաղում դրանով։ Որպես ինձ սիրես, պիտի քեզ սիրես, եւ արևը, որ թքում է իր շողերը, եւ փողերը, որ շփում են ավազների վրա, վրայերտից մահացած մանուկ, միտում, որի դուրը պատուհանն է, եւ պատուհանը, որտեղից պատ է երևում։ Եվ պատվանդանը, որ խմորից է, եւ սովածները, որ ուտելով նրան իջեցեցին ներքև կուրքին, կուրքը, որ ոչինչ չէր արել պատվանդանին հայտնվելու համար։ Փայլը քո աչքերին ստիպում է վերադառնալ տուն, որի հիմքը ճաշի մեջ է։ Ոսկորներն ամենալավ հիմքն են ծառայում մարդուն, բայց մարդ իրենից հետո թողնում է այդ հիմքը որպես ֆոսֆորենի հուշարձան։ Լայն թերթերն այդ գրքի ինձ ստիպում են ընկղվել այնտեղ եւ փորձել հասկանալ ճանապարհի դժվարությունը, իսկ ճանապարհը դժվար է, քանզի գիրք գրողը քույր է, կուրացած պայծառատեսություն, կուրացած ապագա 3 ժամացույց հայելի հացուտող մարդ սեռահասունություն, այլընտրանք իռլանդացի պարոն Կիկլոպ, երկաչկանի կուրությունը վերափոխում եւ դառնում է միաչկանի, բայց Կիկլոպը միաչկանի կույր չէ, նա ընդհանրապես կույր չէ, նա տեսնում է այնքան ինչքան աչք ունի եւ այդ միաչքով էլ երազներ է տեսնում։ Դե ինչ, ես վերադառնում տուն, բայց հասկանում եմ, որ իմ տունը ճանապարհն է այս այն 3 վերջակետ, ստորակետ, միջակետ, բայց միջակետը կուրացած վերջակետը չէ, ուղղակի այդ նշանը այդ մի կետով է ստեղծված եւ դրա համար այդ մի աչքով էլ երազներ է տեսնում։ Այս այդ փսիխոդելիկան էր, որը հենց Ջոյսի հետ է կապված այս գրքի մեջ կոնկրետ։ Հիմա փորձեմ այդ փսիխոդելիկ թեման շարունակեմ նոր գրքի մի հատված կարդալով։ Գիրքը կոչվում է ճարտարապետական մուտացիա, ամբողջը նվիրված է Երևան քաղաքի, քաղաք, որը ես չեմ սիրում, որ իմ չսիրելու մասին եմ գրել այս քաղաքի, բայց ոչ թե քաղաքն է մեղավոր, որ ես չեմ սիրում, այլ հենց այդ միջավայրը, որտեղ ես ապրում եմ։ Ու մի գլուխ կա, որը կոչվում է փսիխոդելիկ մարգարեություն։
Գլուխ 4. Փսիխոդելիկ մարգարեություն։ Ես արթնացա 4 գետնին, թեքվեցի աջ դու պարկած էիր հատակին, ձեռքերդ բացված կարծես խաչված լինեիր։ Թեքվեցի ձախնա նույնպես, նույն կերպով պարկած էր, ես կարծես Հիսուսը լինեի ձեր երկուսի միջև եւ այլն։ Մենք անցանք այն ճանապարհով, որը տանում է նրա տուն այն մարդու պես, որը հարավային Ամերիկան ոտքով ասում է մի խոտ գտնելու համար։ Ուղղակի խոտ, այդ խոտը քեզ կպատմի տիեզերքի մասին եւ ցույց կտա Աստծո ձեռքերի միջի գծերը եւ դու նրանցով կկարտաս Աստծո կենսագրությունը բացելով նրա բախտը եւ կդառնաս իսկական ջանքի առանց ավելորդ ջանքի չնայած կողքիդ պարկած ընկերդ քեզ միշտ կհիշեցնի որ ջանքը երբեք ավելորդ չի լինում հետո դու կուտես համաստեղությունները եւ այլն դուրը բացվեց եւ հայտնվեց մի աղջիկ ով արդեն պատրաստ էր ընդունել երկու անդրաշխարհից եկած դեմքով տղաների նա երազում էր զույգ ծնել մեզնից մեկը հունական արմատներով ինչպես դու մեկը չինական ինչպես ես նա բացեց դուրը եւ այլն ես թեքվեցի ետ նայեցի քեզ միշտ մերկացնում էր ինձ դու քնել էիր ես Հիսուսն էի որ այարացել է խնդրելով իր աշակերտներին որ չքնեն եւ աղոթեն իզս գնացել էի հանդիպելու հրեշտակի հետ որ այս սենյակում մարմնավորում էր ինձ համեսնող աղջիկը նա նայեց իմ աչքերի մեջ եւ այլն Ես կրկին նայեցի քո կողմը, քո մարմնի վրա երազներ էին կուտակվել, դու մնացել էիր քո երազների փլատակների տակ, դու իմ աշակերտը չես, դու իմ նման մի մարգար ես, որը քնել էր ոչ պարկած վիճակում, դու նստած էր, իսկ գլուխդ քեզ իջեցել էր ներքև, դու նման էր հարված մարգարեի եւ այլն։ Ես մատերով միացա հրեշտակին եւ սկսեցի նրա ներսում տառեր գրել, գրեցի որ իրականում Հիսուսը հեռանում էր իր աշակերտներից նրա համար, որովհետեւ չէր կարողանում տեսնել թե ինչպես են նրանք հանգիստ քնում, իսկ ինքը տարապում էր անքնությամբ եւ որպեսի պատժի նրանց խնդրում էր որ աղոթեն եւ չքնեն, իսկ ինքը գնում էր խոտերի մեջ իբր թե խոսելու հրեշտակի հետ, հետագայում պարզվեց որ այդ խոտի շնորհիվ էր նա տեսնում հրեշտակներ եւ այլն։ Ես հոգնեցի նրա ներսում գրելուց եւ վերադարձա դեպի քո մարմինը, որ աշխարհից հոգնած մարդու պես ընկած էր փոշոտ գետնին, ես արթնացեցի քեզ համոզելով, որ արդեն ժամանակն է գնալու տուն, դու նայեցին ինձ եւ այլն։ Ասում են, երբ Հիսուսին խաչում էին, նա իրականում քնած էր եւ ոչինչ չէր զգում։ Երբ արթնացավ նայեց երկինք եւ այժմ հավատաց, որ Աստծո որդի է, քանզի ես նրա միայն Աստծո որդին այս աշխարհում կարող է հանգիստ քնել եւ այլն։ Ես ու դու հեռանում ենք, բայց ինչքան էլ հեռու ենք գնում դուրս չենք գալիս այս քաղաքի սահմաններից։ Դու գնում ես աջ ես ձախ, ես թեքվում եմ եւ անունդ եմ տալիս, դու չես թեքվում, դու արդեն քայլում ես քո խուլ քաղաքով եւ թողնում ինձ իմ հասանելի կամ պատասխան քաղաքը։ Ես քայլում եմ ոտքով եւ մտածում թե ուր է տանում այս քաղաքը եւ հանկարծ նայում եմ քաղաքի հին շենքերից մեկին, որի վրա մեծ տառերով գրված է եւ այլն։ Քանի որ թեման գնաց ֆուտուրիզմի մասին, բարև ձեզ համեցեք։ Աստորեն վերջում են գալի, որ վերջացած եմ չլսեն, էլի ինձ արդեն։ Քանի որ ֆուտուրիզմի մասին խոսք գնաց, ես կկարդեմ մի գործ, որը կոչվում է ուշացած ֆուտուրիզմ, ամբողջ գործը գրված է ամերիկյան գրականության մեջ բիտնիկների մասին, որ խոսքը գնաց, հենց նույն Բերոզի ջանքից նոր խոսեց գրել էի։ Բերոզը մի ժանր էր օգտագործում, որը կոչվում էր ավտոմատическое письмо, այսինքն ինքը գրում էր պատմվածք, հետո այդ պատմվածքը կտրտում էր նախադասությունների ու որ հերթականությամբ այդ նախադասությունը դուրս էր գալի, այդ նախադասությամբ այդ նույն հերթականությամբ տպագրում էր։ Այսինքն էքսպերիմենտալ գրականություն է, ու այս մի գործը երկխոսություն է լինելու, երկխոսությունից հետո այդ ոճով ամբողջությամբ գրված, գրել եմ էսե, հետո պատմվածք, հետո պատմվածքս կտրտել եմ ու նույն որ հերթականությամբ դուրս է եկել, այդ հերթականությամբ դրել եմ։ Կոչվում ուշացած ֆուտուրիզմ։ Ինչի ուշացած ֆուտուրիզմ, որտեղ մեր քաղաքում նույնիսկ ապագան ուշացած է, մեր ժամանակակից գրողների հետ որ խոսում ես, ոնց որ ժամանակակից չեն, արդեն անցյալում են, մեր մոտ ֆուտուրիզմը ուշացած վիճակում է, ու ցավոք սրտի կարտացածներն են մեծ մասամբ ֆուտուրիզմից հեռու, արդեն անցյալի, ոնց որ նոր իզմ պիտի հորինվի անցյալով ապրողների համար, էլի։ Դրա համար կոչվում ուշացած ֆուտուրիզմ։ Քո ոտքերի արանքով անցնում է քաղաքի պատմությունը եւ դու զգում ես ասֆալտի տաքությունը։ Սև արյունը հոսում է քո ոտքերի արանքով եւ քո հոտը տանում է բոլորին իր հետևից, անցյալը եւ ապագան ձգտում են դեպ քեզ։ Ես չեմ ուզում ոչ ոքի հետ խոսեմ, բայց ես ոչ ոքն եմ։ Քո աջ ոտքը քո ապագան է, որը միշտ ավելի առաջ է ընկնում մտքիցդ։ Ձախ ոտքդ անցյալն է, որ դու քաշ ես տալիս քո ետևից, կաղմարտու պես է քայլում անցյալը։ Իսկ ապագան ինչ կերպ է քայլում, հարցնում ես դու։ Ապագան արագ է կաղում, պատասխանում եմ ես։ Այս քաղաքում ոչ մի մտածող մարդ չի կարող հպարտանալ իր քայլվածքով։
Այս ջարդած փողոցներում ծուր մայթերի վրա մարդու ոտքը շատ արագ ձեռք է բերում հարթաթաթություն։ Տեսնում ես հարթաթաթություն բարի միջի 4 թտարը իրար կողքի, որոնք սարդ քաղաքի աչքերն են, որ տակից թաքուն հետևում են մեզ։ Այս կոտրված փողոցների վրա միայն կապիկը կարող է մարդու պես քայլել։ Երկար նայելով այս քաղաքին իմ մոտ առաջացավ նաև հարթատեսություն։ Դա ինչ հիվանդություն է։ Եվ երկար չես կարողանում նայել նույն հարթ դեմքերով մարդկանց։ Իսկական ողբերգությունը այս քաղաքում Համլետ ծնվել է, ես ուշացած ֆուտուրիստ եմ, ձյան վրա թափված տերևների միջով ես քայլում եմ դեպի առաջ, այն տերևների միջով, որոնց երակներում էլ չեմ բացվի աշտան աչքերը, ես քայլում եմ դեպի ապագա, ներկայի համար հայլուդեր կատարում եմ ես, այն ապագան, որ ներկայի մեջ մեռած է, ես հանում եմ իմ միջից սպիտակուցի հետ նայել իմ ապագան, ես քայլում եմ ինձ ընդառաջ, որովհետև ապագայում եմ ինձ եւ իմ գրականությունը տեսնում, սկսում ես բայց վերջացնում ես նրանով, որ խուլ նրբանցքում կատաղածի պես ձեռնաշարժությամբ ես զբաղվում, ասում է Միլլերը, բայց ներկան է դու իր խուլ նրբանցքում կանգնած ես մի զելով ստորագրությունս եմ թողնում կեղտոձյան վրա, ամբողջ քաղաքը անտիուտոպիա է կարդում, իսկ դա կարծես նոր ուտոպիայի սկիզբ է, եւ թող իմ անվան վրա պրծնի այս ներկան, ուշացած բեր ժամանակին, Միլլեր, այս լեռանտակ խաչվեցին մեր երկուսի ճանապարհները, այս քաղաքի գրականագետների համար գրականությունը սկսում եւ վերջանում է միջակ գրողների հետ զբոսնելով եւ ուռուցք սրճարաններում սուրճ խմելով, մի աղջիկ Միլլեր կարդալուց գլխավոր հերոսին ինձ է պատկերացնում, ես նման եմ խեցգետի թե այծեղջուրի, ես ավելի շուտ սև գարուն եմ, գրողներ զուր քթից, որոնք հերո են իրենց պարոն Բեքեթից։ Այս քաղաքի գրողները քթի հետ կորցել են լավ գրականության հանդեպ օտարությունը, հայտարարություն կորցել եմ քիթս, գտնողին կնվիրեմ իմ գրադարանից երբեք չբացվել Ջոն Քիթս, մարդիկ, ովքեր գողանում են լեզվից, գրականությունը իսկական գողերի տեղ է ուշացած, բայց ոչ ետ ընկած, իսկական ողբերգություն է ծնվել Համլետ, բայց միևնույն դեպքում չնիրելով Արքայազն, ասում է Ժենեն, նա դեմ չէ լինի կենակցել Արքայազն Համլետի հետ, ապագան իմ հայրին է, իսկական ողբերգությունը այս քաղաքում թեկուզ Արքայազն ծնվել է, Ժենեն ոչ Համլետ էր, ոչ Արքայազն, ես կանատիած չեմ, ուղղակի ես ճիշտ ֆուտուրիստ եմ, այս քաղաքի կին գրողները ընթերցում են միայն կին գրողներին, արգանդ է կարդում, վախենում եմ այս կրկնակի ծնելիությունից, շատ դեպքերում երեխայի է սպասում, բայց նրա տեղը միայն ջուր է դուրս գալիս, այս քաղաքի գրականությունը ծարավ մարդկանց համար, ովքեր առանց սերմից ջրում են, բացում ես գիրքը եւ բացի ջրից ոչինչ չկա, մի գրող ձեռնաշարժում է, իսկ ես նախընտրում եմ միզելը, կարևորում ունենալ սեփական ձեռագիր եւ հիշել, որ մեզը դա ջուր չէ։ Կարիվոր Մարկիս դե Սադից խոսք գնաց մի պատմված կա, որը նվիրել եմ մորս 13 տարեկանում տատիս գրադարանից ժամանակ Մարկիս դե Սադ տպում էին, բայց բոլորը չունեին, թաքուն գողանում է Սադ ու սկսում է գաղտնի Սադ կարդալ։ Ու տենց իմ համար տենց բան է, պարծենալու բան է, որ մամաս 13 տարեկանում Մարկիս դե Սադը կարդացել։ Քաղաքապաշտություն կրծած եղունգներով։ Գիշերը արթնանում եմ եւ ուղղորվում դեպի զուգարան։ Մթության մեջ շոշափում եմ շրջապատս եւ ծանոթ պատերը քնաթաթախ ուղեղում դառնում են օտար։ Ճանապարհը սփակում է գրադարանը, որի միջից տարերն են նայում ինձ։ Մոխրագույն դարակներից մարկային միտքն է դեմքից նայում, ինչպես Գորգոնայի գլխի օծերը։ Ես նայում եմ գրադարանի եւ սկսում բարձրանալ նրա դարակներով դեպի վեր, որոնք դուրս են հանում ինձ տանիքից, բայց ելի ձգվում են վեր դեպի երկինք։ Ամեն աստիճանի վրա կանգնելու համար պետք է կարդալ նախորդ աստիճան գիրքը։ Աստիճաններ կարում բարակ են, աստիճաններ այնքան հաստ, որ ես հազարավոր տարիներով միայն այդ գիրքն եմ կարդում։ Հասնելով ամենավերջին կետին ես ընկնում եմ երազից մեջ, որը սեռահասունության ապացույցն է։ Ես սեռահասուն դարձա միայն բոլոր գրքերը կարդալուց հետո։ Դու ընկնում ես երազից մեջ եւ արտանում մի քաղաքում, որտեղ պահարանները ծամում են իրենց ներսի գրքերը եւ հետո անցնում ընթերցողի երազները կրծելով։ Այդ մութ գրադարանի մեջ գրքերի կուտակումների ետևում 15-ամյա աղջիկը գտավ Մարկիս դե Սադի կարմիր գրքերից մեկը։ Նա թաքուն գողացավ արյունե գրադարանի սիրտը եւ պայեց նրան իր բարձի տակ։ Գիշերը բարձը շնչում էր, իսկ գրքի արյունը լցվում էր աղջկա ականջի մեջ։ Դրա պատճառով աղջիկը գիշերները լսում էր արյան եւ հաճույքի ձայնը, որոնք միախառնվելով իրար Սադի շողն էին ծնում գրադարանի վրա։ Նա արտանում էր լուսնոտի նման եւ նորից թաքուն կարդում այդ գիրքը։ Մայրը գտավ բարձի տակ թաքնված սադիզմը եւ շպրտեց դուրս պատուհանից։ Գիրքը ընկավ ասֆալտի փոսի մեջ, որտեղ մազաթափությամբ տառապող առնետը ամեն անգամ ծնելուց հետո կերակելով ձակերին սպասում է, որ նա մի քիչ մեծանային, իսկ հետո խժռում էր նրանց։ Լուսնոտը գիշերը արթնացավ եւ գրադարանի դարակից վերցեց փոքրիկ առնետի դիակը եւ սկսեց կարդալ։ Մի մայթից մյուսը զեբրի լեշի վրայով անցնելով ես նստում եմ երթուղային։ Այնտեղ ես տեսնում եմ կրծած եղուններ։
որոնք նայում են ինձ հնգաչը սարդի նման։ Մի բան էլի հարցնեմ, ձեզնից ով չի կարդացել իմ գիտակցությունը։ Okay։ Իսկ ով չի կարդացել, դա չի կարդացել չունի էլ իմ գիտակցությունը։ Քանի որ ես ժամանակակից գրականության մեջ ինքս ինձ անվանում եմ Հուդա ջինսով, ինչի որովհետև ես դավաճանում եմ ինչ-որ ինձից առաջ եղել է ու հետո կլինի երևի այդ ովքեր չեն կարդացել գիրքը կարող է 30 դրամ ունենան։ Դուք չեք կարդացել 30 դրամ ունեք։ 30 Քանի որ ես հուդան եմ, ես որոշել եմ այսօր 3 գիրք, իսկ գրքերը ես արել եմ, այսինքն լինելու պերֆորմանս 3 գիրք է լինելու, որոնք համարակալված են իմ մատնահետքով։ Երկրորդ նմուշը ինքը հենց Մարկիս Դեսավին է վերաբերվում, քանի որ ես ասեցի, որ հուդան եմ, Հուդան Քրիստոսին դավաճանեց 30 արծաթով, ես այսօր որոշել եմ 3 գիրք վաճառեմ 30 դրամով ու քանի որ որպեսզի այդ մարդիկ հետագայում կարող է հնարավորություն ունենալ այդ գիրքը, չգիտեմ, ավելի թանկ վաճառեն, եթե բախտս բերի իմ կամ իրանց ավելի շուտ, իմ բախտը դժվար բերի, բայց իրանցը կբերի հաստատ։ Ուրեմն 3 մեխի սիմվոլը կա, որը գրքի վրա կպցրած եմ, երրորդը ինքը որպես էջանիշ է մեխը, ինքը համարակալած է կոչվում Մարկիս Դեսադի էջանիշ է, հենց արունոտ ու Արամավետիս համար 2, ինքը 3 նմուշ է լինելու ու մատնահետք, ասեց ով չուներ, ով ուներ 30 դրամ, բայց ինձ ես կողրել 30 դրամ է։ Տվեք, այս ես։ Շնորհակալություն։ Այո, դու չունես իմ գիրքը։ Ինչպես? 2490 դրամ, որտեղ անտարեսն է այդ թիվը դրել, ես կրծում։ Մերսի։ Հասկացա։ Չէ, ես սիրում եմ, հիմա, քանի որ խոսքը գնաց ֆուտուրիզմի մասին, 30 դրամով էլ ձեզ կտամ իմ ֆուտուրիստական գիրքը, մեկ էլ ձեզ կտամ։ Դե իմ համար 30 դրամը ես ահագին։ Քանի որ ես ժամանակակից գրող եմ, իմ համար 30 դրամը ահագին փող է։ Ընկերոջս հետ իրար միակ կոֆե կխմենք, հա։ Ուրեմն առաջին նմուշը, որ իմ դուրը ավելի շատ է, շատ որն, այսինքն ավելի շատ բան եմ արել, քանի որ ֆուտուրիզմի հետ է կապված, ինքը էլի 3 մեխի սիմվոլն է, ֆուտուրիստական ոճով է արված, կոչվում է ֆուտուրիստի սրբապատկերը, որտեղ ֆուտուրիստի սրբապատկերը երկաթն է, ֆուտուրիզմի միտքը ավելի շատ կապված է երկաթի հետ ու դրա համար ֆուտուրիզմի սրբապատկերն էլ ձեզ կվաճառեմ։ Ու վերջի օրինակը ձեզ կտամ, արդեն որոշեցինք, ինքը, բայց հետո կտամ, որտեղ կարդալու բան չեմ ունել, էլի որ տամ։ Հա, դու կտաս կոնը, ճիշտ է։ Ուրեմն երրորդը ինքը քանի որ իդեպ ասեմ, որ ֆուտուրիզմը հենց Մարինետի հետ է կապված, այդ ֆուտուրիզմի սրբապատկերը Սադինը կապված էր, որտեղ Մարկիս Դեսադելի դեկտեմբերի 2-ին եմ ասել, եւ երրորդը ասեցի, որ Պաբլո Էսկոբարի հետ է կապված, այսինքն դա փսիխոդելիկան է, ինքը կոչվում է Ավետիսի սև քառակուսին, ոչ սևը, ոչ քառակուսի, ինքը հենց փսիխոդելիկան է, էլի 3 մեխով է ինքը, դրա համար էս ձեզ կտամ։ Деньги вперед, или полами чем չեմ տա։ Ահա ազատագրվել եմ։ Իդեպ հա ուզում եի ասել, որ երկուսը նարեկն էր հովանավորը, որ այդ գիրքերը ունենայի, սարքեի, մեկը իմ սեփական գիրքն է,
ֆուտուրիստիկ իմ գիրքներ, մնացածը Նարեկն է արել, նենց որ կարակ Նարեկին էլ վերջում 30 դրամ փոխտակել է։ 3000 եթե կարելի է։ Փողերը պահեմ, որ չկորցնեմ։ Ազիվ հավաքվեց։ Ազիվ փողերը փողնց։ Երկրորդ բանը, այսինքն գրքից էլի կարդեմ մի բան, թույլ կետադրությունից, այս իմ սիրած ամերիկացի գրողներից մեկին է նվիրված Ռիչարդ Բրոտիգանը, որին շատ եմ սիրում, պատմվածքը կոչվում է, քանի որ իմ գրքերը ես վաճառեցի, այսինքն մարգարեների վաճառեցի 30 դրամով, հենց է կոչվում է վաճառված մարգարեն ինքնակործանվել։ Այգու կենտրոնում դրված նստարանը խաչմերուկ է մարդկանց համար։ Նստարանին որպես սպի թողեցի մի փոքրիկ ժապավեն, այն բանից հետո երբ ինձ նվիրեցին Բրոտիգանի բոլոր վեպերը, որոնք վաճառել է Ծերուքերյան, որն ապրում է Երուսաղեմում։ Եվ դու սպասում ես, որ այդ գրքերի տակ կգտնես ատրճանակ, որպես բանալի, որով եւ կբացես գանգի դռները եւ կմտնես գրողի աշխարհ։ Փողոցում հանդիպում ես հին ծանոթի եւ ուզում ես, որ նա քեզ չնկատի, որովհետեւ դու մոռացել ես կամ հատուկ կորցել ես քո հին եսը եւ չես ուզում կրկին նրա հետ հանդիպել։ Իսկ հին ծանոթը խոսում է հետդ այնպես, ասես դու դեռ այն հին եսն ես եւ ոչինչ չի փոխվել քո մեջ։ Երևի նա վախենում է ընդունել, որ ժամանակն անցնում է, որ ես արդեն այն չեմ, ինչ կայի, բայց իմանալով նրա վախերի մասին ես խոսում եմ այնպես, ասես երբեք ոչ մի տեղ էլ չեմ գնացել եւ չեմ փոխվել։ Նա զգում է իր առավելությունն իր նկատմամբ, թող զգա, ես թքածում եմ, ինձ դժվար չէ նրա համար դերասան լինելը։ Իսկ սրճարանում նստած կանեք ծխում են, նրանց ծխախոտի ծուխը հունական տաճարի սյուներ է հիշեցնում, որոնք իրենց վրա պահում են երկինք տանիքը, լուսին էլ կարծես այդ տանիքի ժամացույցն է, ժամացույց առանց թվերի։ Կանայք տխուր ծխում են, որպեսզի վերականգնեն իրենց ազատությունը, որպեսզի իրենց ազատությունը ապացուցեն, բայց երեկոյան շատ քիչ մարդիկ են քայլում փողոցով, որ կարող են տեսնել դա, իսկ առավոտը միշտ բերում է իր հետ լուսավոր անարդարություն, այնպիսի պայծառ լույսով է նա գալիս, որ ես կկոծում եմ աչքերս եւ այնքան ուժեղ եմ սեղմում կոպերս, որ վերջի վերջով բացի մտությունից ոչինչ չեմ տեսնում։ Երկու տգեղքին նստած դեմարդեմ ծխում են եւ նայում իրար, նրանցից մեկը ժպտում է, հետո դանդաղ սկսում է շրթունքներով հավաքել ատամները, որոնք դժվարությամբ են տեղավորվում բերանի մեջ, ինչպես մենությունը չի տեղավորվում իմ մեջ։ Երբեմն ինձ թվում է, թե ես եմ նրա մեջ գտնվում։ Այն կարծես մի մեծ դղյակ լինի, որտեղ պատուհանները ինչպես մեծ ատամներ փոկում են իրականությունը մսից են, ծամում իմ մտքերն ուտում այնպես, ինչպես աչքն է ուր տալիս գույնը։ Նա դրել է իմ գիրքը ծնկների, նա ուրիշ ծունկ է։ Իմ գիրքը տարերի հետ կլանում է նրա հոտը եւ նրա խոնավությունից դանդաղ ներքև են ծորում տարերը, երբ կարդում եմ գիրքը։ Իմ մատներից բառերի հոտ է գալիս, կպչուն բառերի։ Երկու տգեղքին նայում են իրար աչքերի եւ ամեն վարքյան նրանցից մեկն իր այլանդակությամբ մեկ քայլով գերազանցում է մյուսին եւ այդ ժամանակ դժվար է դառնում հասկանալով է նրանցից գեղեցիկը։ Ես նայում եմ աշխարհին իմ աշխարհի միջով եւ ամեն վարքյան մեզանից մեկ իր այլանդակությամբ մեկ քայլով գերազանցում է մյուսին եւ այդ ժամանակ դժվար է դառնում հասկանալ ով է մեզանից իսկական աշխարհը։ Հետգերություն։ Շնորհակալություն գրքերի համար, կարող եք չանհանգստանալ, դրանք ապահով ձեռքերում են։ Դրանք ընկերոջս մոտ են, որն իմ կարծիքով ժամանակակից Բրոտիգանն է։ Հեգնաբար կարդաց Ծերուքերյան եւ մի կողմ շպրտելով նամակն ու 30 արծաթը, մոտեցավ իր գրադարանին, որտեղ բացայկայով գրքերի փոխարեն դրել էր իր ատրճանակը։ Քանի որ խոսք գնաց այդ հրեաների թեմայի մասին, որը վաճառել էր գրքերը, ես կկարդամ մի գործ, որ այս նոր գրքից է էլի, եթե հիշեմ որտեղ եմ այդ գործը, որ գլուխն է։ Հրեաների հետ մոտ եմ ես։ Սիրում ես էլ իմ ազգը։ Հա? Սիրում ես իմ ազգը։ Ինչպես։ Չինաստանի Չինաստան, մասին Հունաստան, հա, իմ տատիկը Չինաստանում է ծնվել, դրա համար երևի Սա արդեն ուղարկել եմ անտարես, երևի մյուս տարի կտպագրեմ, էլի տարվա սկիզբ երևի գտա, կոչվում է կոյուղու հատակագիծը, էլի քաղաքի շարքից է։ Եթե այն քաղաքում, որտեղ դուք ապրում եք, բացի ձեզանից ձեզելի ինչ-որ մեկը ճանաչում է, հավատացեք դա արդեն բավարար առիթ այդ քաղաքը այրելու համար։
Ես երբեք չգիտեմ թե ով եմ եւ ես քայլում եմ այս քաղաքով։ Ես չգիտեմ այս քաղաքի հայացքի տակ իմ ոտնահետքերի իմաստը, իմ ոտնահետքերի միջից ես ջուր եմ խմում եւ քաղաքից հեռանալու ծարավն է խեղդում կոկորտս։ Մտնում եմ առաջին սրճարանը եւ լափող բերանների ճկճկոցի մեջ ես փորձում եմ գիրք կարդալ։ Ես կարդում եմ քաղաքը ծամում է, ես թերթում եմ էջերը նա ատամներն է կրճտացնում, ես ավարտում եմ գիրքը նա արդեն գղտում է։ Մի օրինակը ձանձրանա ուտելուց ասում է դիմացս նստած ընկերս։ Ձանձրանալու համար էլ է խելք պետք։ Նայում շուրջս մեկը քաղաքի ողնուղեղն է խմում, մյուսը քաղաքի երակներն է վերմիշերի պես սայեցնում շրթունքների արանքով, երրորդը չորրորդն է ուտում, իսկ հինգերորդը ինքն իրեն։ Վեցորդը հղի է եւ ուտում է քաղաքի ապագան, հուսալով որ իրենից դուրս եկած ավելի լավ ապագա կլինի։ Ներսի երեխան դեռ մայրը բերանը չբացած մեջ տատախված քայքայվում եւ մարսվում է պտուղը։ Հիմա նրա փորը կուշ լինելուց է ուրել եւ հիմա ուր որը դուրս գա քաղաքի ապագան եւ կընկնի կոյուղու մեջ, կոյուղին քաղաքի իսկական հատակագիծն է։ Նրանք միշտ ուտում են, նրանք համեղ ուտելու սիրահարներ են եւ միշտ գոհ եւ երբ նրանք ծիծաղում են ուտում են ավելի ագահ։ Պոլելուարն է գրել։ Չեմ կարդացել։ Բայց նայելով այս կնոջը հարց է ծակում, ինչպես է կարողացել սրամուսինը սերմ թողել այս տգեղ քացի ծակում, նրան նայելով իմ նույնիսկ չի կանգնում, ասում է ինքերս։ Նրան նմանների նայելով են քաղաքները կործանվել։ Տրոյանն էլ մի այսպիսի բոզի պատճառով փլվեց, իսկ հիմա հնայաբանները հողն են քանդում, ֆիտը խոթելով նրա սպիտակ եղենի մեջ։ Կանեք այնքան են դատարկվել, որ բացի երեխայից ուրիշ կարգին բան չեն կարողանում ծնել, ասում է կողքից նստած բիձեն, որ մի քիչ նման է Մանդելշտամին։ Գրել է հիասթափության վերջին աստիճանն է, մտածում եմ ես նայելով գրքիս։ Մանդելշտամ եմ կարդում, ինչքան հիասթափված էր Օսիպը, որ 5 տարի չգրելուց հետո այստեղ սկսեց գրել, երևի ահռելի էր նրա հիասթափությունը, 16 հարկանի, իսկ դուք ուզում եք, որ ես չգրեմ, որովհետև ինչու գրել, եթե պիտի սրա մասին գրել։ Ես այն սրա մասին եմ գրում, այն քաղաքի, որում ավելի շատ մեռնում ես, քան ապրում, քաղաքի, որի մասին ավելի լավ կլիներ ոչինչ չգրել, բայց ես միշտ նախընտրում եմ ավելի վատը։ Ես ինքս այդ վատին իմաստն եմ կազմում, ես իմ հիասթափությամբ ավելին եմ, քան այդ վատը։ Մարտիկ շենքերի կտուներից այնքան փոքր են, իսկ մոտիկից կարծես լինեն շենքեր։ Ես չգիտեմ, որ կողմ ուղեմ իմ քայլերը, որպեսզի դուրս գամ քաղաքով գիշերից եւ ես խճճվում եմ փողոցներում։ Ամեն մի մազատ մի ճանապարհ է առաջարկում մեջքիդ հասնելու համար, հասնելով նրանցից մեկով ողնաշարի կգտնեմ ներսումդ լինելու ուղին նաեւ։ Ողնաշարը միշտ մի ճամփով է տանում, քարքարոտ, բայց հստակ, այս ոսկրացած աղիքով ես իջնում ներքև, որպես պարավ Յանուս, ով իջնում է բարձր աշտարակի մարմարի աստիճաններով, ընթացքում փակելով բոլոր դռները ետևից եւ կնվիրեմ կրակս քեզ, որպեսի վառվես ներսից եւ այրես սերմս քո ոսկրե տաճարում ու կյանք չտալով փրկես նրան, որպեսի նրան չկապես սեփական կամախքից։ Ես թեքում եմ գլուխս քեզնից եւ չեմ ընտրում ոչ մի մաս։ Ես զրկում եմ իշ ճանապարհից։ Ես գնում եմ քեզնից հեռու եւ ականջիս են հասնում իմ չծնված մանուկների զվարթ ձայները։ Ես ուրախ եմ, որ ապրելով իմ ներքին քաղաքում նրանց ոսկորները չեն տխրի քայքայվելու սպասումից։ Ահա նայեք, ջահել Յանուսը գալիս է մեզ մոտ, բերելով աստվածների կրակը, կորած հրճվանքով գիշերվա մեջ ծերուկ հրյան հարբեցող հովսեքը։ Եթե այն քաղաքում, որտեղ դուք ապրում եք, բացի ձեզանից ձեզ ոչ ոք չի ճանաչում, հավատացեք դա էլ արդեն բավարար առիթ է այդ քաղաքը հիմնովին այրելու համար, մտածեց Ներոնը եւ ջահը շպրտեց քաղաքի դեմքին։ Վերջը, Էլի ունես։ ունեմ այս փողը մնացած։ Եկեք մի քիչ խոսանք, մինչև ես սուրճ խմեմ, եթե ինչ-որ մեկը հարցեր ունի կարա տա, եթե չունի կարա չտա, չգիտեմ, սուրճ խմի։ Եթե ունի կարա չտա։ Հա? Եթե ունի կարա չտա։ Քեզ ողջունում եմ ուղարկում դրանից։ Մերսի դու էլ ողջունի։ Քան էլի Վրաստանից է։ Հիմա տենաս բուկֆեստի ինչ է անում մարդիկ։ Կերենի կարնում։ Ազգը ահավոր կարկացողած, ահավոր, բանկա, ձայնը փոխում է, չէ՞ մի արկած, որ միշտած բաներ են ասում, մեր ազգը կարդացող ազգ։ Ահա մի հատ հայտնի հարց տամ, էլի գրելու ընթացքում մտածում ես հետո ես գիտում, թե չէ ծխում ուրիշ բանի հետ է կապված։ Մտածում ես նոր ես գիտում, թե գրելու ընթացքում էլ տենց շարադրում ես միտքդ։ Այսօր իդեպ այդ հարցը մեր շատ հետաքրքիր պատասխան ունի, ուրեմն այսօր որոշում եմ որ պիտի կարդամ այս մանիֆեստս, ուրեմն մանիֆեստի տակ բանը, Վարդանը գրել է Արամը հայ արդի արձակի ապագան է, զարմանում ոչ ոք չի կարծիք հայտնում, սենց ազդեցիկ տանդոր անատի գործերի տակ,
հաշտվեք Արամի գերտաղանդավորության եւ ճշմարտախոսության հետ, մեկ աղջիկ տակը գրել է չեմ կարողանում հաշտվել կիսագրագետ գերականության հետ, ում գրչին էր պատկանի Էմիլիա։ Մարդիկ կան, որ մտածում են, որ տենց առանց մտածելու գրում են, տենց մտածեն, առանց մտածելու գրում են։ Այսինքն կարդալով իջնում էի, տենց ձեռը դել կարդացի, բայց գիտեմ ես, հա իհարկե, հենց հարց։ Այդ դավաճանության մասին որ ասում ես, ես միշտ դավաճանում։ Այս անունը փոփոխներս։ Իսկ դա նաև վերաբերում է ինքդ քեզ դավաճանելուն, այսինքն քո նախորդ ստեղծած գրականությունը հետո քեզ դուր չգալ, իրան իսկապես դավաճանես այսինքն դու այնքան չընդունես իրան, որ քո ստեղծած գրականությունը, որ դու արդեն ոնց որ չուզենաս գալես դա որպես քո ստեղծած Կարա տենց բան լինի, որովհետև ինձնից ամեն ինչ սպասելի է, հետո ես այդ ժամանակակիցների այդ բանը չունեմ էլ են, որ ինչ գրել են կապ չունի, չէ, իհարկե, ինձ թվում է ժամանակը գա, հիմա ես օրինակ թատերականում երբ որ սովորում եք, կինոգիտական հոդվածներ եք գրում, ու այս վերջերս իդեպ Չադրենյանի մասին շուտ գիրք էր տպագրվել, որի մեջ այդ հոդվածներից մեկը տպել էին, իր մայեստրո ֆիլմի մասին է գրել, հիմա կարդում իմ դուրը չի գալի, ընդհանրապես դուրը չի գալի, ու ես ասենք տենց չեմ գրել, ու կաշխատեմ էլ տենց չգրեմ, ոչ թե վատ հոդված եմ գրել, այսինքն դու զգում ես, որ դու ասենք փոքր ես եղել այդ ժամանակ, կամ խորցը տա քիչ եղել, կամ քիչ ես կարդացել, կամ այն ժամանակ ընկերները ուրիշ մարդիկ էին, այն ժամանակ ուրիշ մարկանցով էր ոգեշնչում, իսկ թվում է դա նորմալ վիճակ է ու հիմա էլ շատ բաներ կա, որ օրինակ մենք կույտ կետադությունից կարդում եմ, զգում եմ, որ ասենք այդքան դուրը չի գալի, օրինակ։ Բայց որ համեմատում եմ ինչ են գրում, իմը փառք է։ Մեծամիտ եք։ Այդ հարցը իմ ծնված օրվանից ինձ տալիս է։ Ծնված օրվանից ինձ թվում է ես եմ այդ։ Մեծա։ Աստորեն ճշմարտություն կա մեծ։ Չգիտեմ ոնց է անկալի իր խնդիրն է։ Ուղղակի ես մեր մոտ գիտեք ոնց է, օրինակ ես զգում եմ, որ այն մարդը, որ իր վրա ասենք աշխատում է, չգիտեմ, գրքեր է կարդում կամ մի քիչ ուրիշ ձև ապրում, մեր մոտ դժվար է ընդունում տես մարդկանց։ Այսինքն եթե դու օրինակ երկու օր առաջ մեկ դրամին հարցազրույց եմ տվել, այնտեղ իմ կարծիքն եմ հայտնում, որ այդ նախարարությունում, որ գրքեր են, չէ, հովանավորում գրողը, որ տպագրվի բան, ասում եմ ես իմ կարծիքով գրողի մեջ մի քիչ պիտի հեղափոխական բան լինի, պիտի ինքը տենց այդ հիմիկվանից ոնց որ ընկերս ասում, Հայկը ասում է, հիմիկվանից որ ասում է այդ նախարարություններով են տպում, բան են անում, իրոք դրա մեջ ինչ-որ մի հատ տգեղ բան կա, այդ լավը որ հովանավորվում են, այսինքն ես էլ օրինակ կուզեի, որ ես ինչ-որ մեկը հովանավոր է սկզբից, որ ինչ-որ դա ինչ-որ քեզ բան չէ, ոգեշնչում է բան անում, բայց գրողի մեջ պիտի այդ բանը լինի, էլի մի քիչ այդ բոլորին դուր գալու ցանկությունը պիտի չլինի, հետո տենց հիմիկվանից էս նախարարությունն է հովանավորել, բանը, մշակույթի նախարարությունը, պաշտպանության նախարարությունը, նախարարություններից հեռու պիտի մնա էլի գրողը։ Դա համար ես Չէ, դե պաշտպանության, ես գիտեմ, որ պաշտպանության նախարարությունները են ինչ-որ, սա նախարարությունները անկախ լինելու մասին են անկախ լինելու ազատ, որտեղ ես հարցազրույցից մեջ ասել եմ, ես կարող եմ այնպես նյութ եմ ուզում գրեմ, որտեղ ասենք հիմա օրինակ քաղաքի մասին ես այս գործը գրել եմ, ով կարդա չգիտեմ, հիմա մի երկու բան կարդացի, մեկը զգում եմ, ասենք կողքից մարկանց դեմքերին եք նայում, զգում դուրները չի գալի, չգիտեմ, դեռ քրֆեց քաղաքին է, Սարացեն արած։ Մի հատ հրատարակչուհի կա, անունը չտամ, ինքս պատմվածքներս նոր որ այս վեպից մեջ մի քանի հատված տալել է որ տպագրել, բանը գտել է այս տականք քաղաքի տականքը փոխելա դրելա այս Շինցու քաղաքի, ասում եմ, ինչ Շինցու դրել, ասում եմ, որովհետև հետո պարզվեց, որ իան դուր չի եկել, որ Երևանին ինչ-որ մեկը տականք ասում, դե ոնց կարելի է մեր մայրաքաղաքին ասում մեր մայրաքաղաք ոնց ասենք Փարիզն է կամ չգիտեմ ասենք Պրագան է մեր մայրաքաղաքն է լավ մայրաքաղաք է ինչ-որ մեկի համար լավ է չի չգիտեմ ամեն որ մի ձևով է անցնում այդ ֆանատիկ վիճակները օրինակ հիմա ասենք այս հեղափոխությունից հետո ես ինքս ասենք մասնակցել եմ բայց ես այդ ֆանատիզմը չեմ ընդունում որ մարդկանց այդ ֆանատիկ մի քիչ մարդ պիտի ինձ թվում է սառը դատի էլի ամեն ինչի մասին ու այդ մեր քաղաքը լուսավոր քաղաքը ես Պրագայում եմ եղել չգիտեմ Եթե Երևանը լուսավոր է, Պրագան ուրեմն լույս է սարսած, չգիտեմ, կամ
այդ բաներ կա էլի մի քիչ ու դա անցել է գրականության մեջ էլ է դες ընթերցողների մեջ էլ այդ էլի հարցը զրույցից որ ասում է ասենք գրում ես ասում է ժամանակակից ինչ պետք է գրի բան դե ես էլ իրանց այտենց եմ վերաբերում իմ ընթերցուն ասում դե դու ինչ ես հասկանում որ ինչի մասով ինչ գրի հետո ես որ ասենք իմ այս նույն կույկետարության մեջ մի պատմված կա որը կոչվում է գրավաճառի բանը խորհուրդները այնտեղ որտեղ ես խորհուրդ եմ տալի մարկանց գրքեր կարդան հետո գրում եմ որ ես հեգնում եմ այդ մարկանց որտեղ բոլորը կարդան այն ինչ որ ես եմ ուզում բոլորը որտեղ ես 6-7 տարի գրախանութում եմ աշխատել բոլորը դրանից վիրավորվում են այս մարդիկ որ եկել են բան ուրեմն դու մեզ էլ նկատի ուներ բան ասում դե գրական պերսոնաժը խառնում են կյանքի հետ ասենք եթե դու մի հատ հերո ստեղծես որը չգիտեմ ասենք բանա այդ էշ քշողա ասենք կմտածեմ որ կարող է դու քեզ նկատի ունես եւ դու ես էշ քշում չգիտեմ այսինքն մեր մոտ այդ այնքան բանա այդ պրիմիտիվ է այդ ամեն ինչը որ գրականությունը խառնում են իրականության հետ ու այդ թռիչքը չկա էլի մարկած մեջ որ հասկանամ որ այդ մարդը ասենք գրականության է համ չգիտեմ եւ պերսոնաժները կարան շատ մարդիկ լինեն ու բան դրա համար գիտեմ ես իվա օրինակ մի ժամանակ շատ ծանր էի տանում ասենք որ վերաբերմունք կամ ինչ-որ կրիտիկա որ բան կա բայց հիմա արդեն ամեն վաղ իմանանք ինչ կարա ինչքան գիտի այս վերջերս օրինակ մի հետաքրքիր բան պատմեցին իմ հետ կապված sense մեկ հետաքրքիր բաներ են պատմում ինձ գալի խաբար է տալի ասում անգամ խաբար չէ կիսում են ընկերներս ասում է մի հատ տղա ասել է տարօրինակ է որ ինքը այդքան շատ գիրք է կարդում մի բան կա երևի ուզում է մշակույթի շուտ նախարար դառնա մտնի այդ սֆերան բան մեկն էլ ասել էր բանը Արամը որ տենց շատ գրքեր է հատուկ գնում է փախած հեղինակների է կարդում որ հետո գա ասի այ ես կարդացել եմ Ստախուրային դուք Ստախուրային գիտեք այսինքն բանը քո գրականությունը խառնում են քո անձնականի հետ ու չեն հասկանում որ ասենք դա քո աշխատանքն է որը դու անում ես այնքան ինչքան կարում ես անես դրա համար այս վերջերս կարևոր բան եղավ իմ սիրած գրականագետներից մեկը Ալեքսանդր Թոփչյանը հոդված գրեց իմ գրքի մասին դեպի առաջին երիտասարդն եմ այս ժամանակվա մեջ որի մասին Թոփչյանը հոդված է գրել շատ լավ հոդված է, լավ քննադատական եւ լավ իմաստով եւ այսինքն բացում է այդ ամեն ինչը բայց հետո դա մարդիկ կան կոնտեքստից դուրս բաներ էին վերցնում մեր գրողները ոնց Եհովայի վկաներ են ինչ կոնտեքստներից դուրս բաներ են վերցնում ինչ խոսում են բաներ չգիտեմ հիմա ինչ որ մեկը կա որ հետաքրքրում է իրանց չգիտեմ ես դեռ պետք է լրիվ մարդանջը Եհովա վկա գրողներով բանը տենց չգիտեմ լսում ես Որպես կարդացող դուրս գալիս է լավ գրական ինչ գույն եք տեսնում, բութ եք տեսնում, ինչ-որ այդ աբական, որ դուք մտածում եք աբակայի համար անցյալը ճղտումներ, ինչ եք տեսնում, ինչու եք տալու։ Գրականության մեջ, թե հասարակության մեջ նկատի ունեք։ Ընդհանրապես։ Այսինքն դուք գրականությունը մեջ ինչ-որ բան թողեք, դա ես այդպես եմ մտածում, որ այսինքն հինը լավը չի։ Չէ, ես չեմ ասում հինը։ Ինչ փոխվել, այսինքն Չէ, ես երբեք չեմ ասում, որ հինը վատն է, որտեղ ես հնի մեջ կան, ասենք հանճարակ երևույթներ, որոնց ես սիրում եմ, որոնք իմ վրա ազդել են, չգիտեմ, դա կլինի, ասենք, Թուրքայի բանաստեղ Զահրատը, Դավաճանելը ստե ախր այդ իմաստովը չի, Դավաճանելը ուղղակի գիտեք ինչ, այդ նույն Թոփչյանի հոդվածի մեջ, որ գրել էր, մի հատ հետաքրքիր օրինակ էր բերել, երբ որ բանը Մայակովսկին ասում էր, որ Պուշկինին պիտի արդիականության նավից դուրս շպրտեն, բայց դրանից ոչ Պուշկինը տուժեց, ոչ Մայակովսկին, Մայակովսկին էլ մնաց, Պուշկին էլ մնաց։ Այսինքն դա ավելի շատ ժխտում ես, որ նոր բան անես, ոչ թե ժխտում ես, որովհետև իրանք վատն են արել։ Ես օրինակ չգիտեմ, ժամանակակիցների մեծ մասի որ կարդում եմ, ասենք մի 5 հոգու որ sense կարդան, եթե աչքերս փակեմ, ինչ-որ մեկը կարդա, նույնի գրածները, ես օրինակ տարբերությունը չեմ զգա։ Ու չեմ ասում բոլորն են տենց։ Մեծ մասը sense լսում ես, նույն բանն է գրել, նույն բանը։ Հետո ոչ մեկի մեջ այդ
բանը չկա, այդ սրություն չկա, ու ասենք, հիմա որ ասեմ ոչ մեկին դա բոլորին չի վերաբերում, սրություն չկա, ինչ-որ սենց համարձակ բան չկա, որ դու զգաս, ասենք, սենց մի հատ այդ բանը, Մայակովսկին, այդ իր ընկերոջ հետ, Բուրլուկի հետ, որ առաջին անգամ տպագրեցին այդ ֆուտուրիստների բանը, գիրքը, ինքը կոչվում էր «Պաշոչին общественному вкусу», ապտակ հասարակական ճաշակին, այդ ապտակը չկա մեր մեջ, բոլորը ուզում են դուր գան ընթերցողներին, բոլորը ուզում են, հետո գրողները ոնց ասած սեկտա անեն, բաները, ոնց իրար գրկեն, պաչեն, բան, չգիտեմ, իրար հետ ձեր ման գան, գնան լողավազան իրար հետ, գնան չգիտեմ, հաց ուտեն իրար հետ, ես օրինակ չեմ հասկանում այդ, եւ կարա սա 1-2-ի հետ ընկերություն անես, բայց բոլորով իրար հետ ոնց կա, այսինքն դուրս է գալի դուք մի հատ բան եք, պլատֆորմ եք ստեղծել, որտեղ դուք իրար գովում եք, իրար պաս եք տալի, բայց ոչ մեկ ոչ ձեզ գիտի, ոչ ձեզ կարդում է, բացի ձերից ու ձեր տնեցիկից, այսինքն այդ վիճակն է մեր մոտ, էլի։ Իսկ ինձ դա դուր չի գալի, որտեղ գրականությունը դա անհատական աշխատանք է, այսինքն դու մենակ քո մտքերի հետ մենակ ես, դու քո գործը արա այդ մեկը մեկին ես օրինակ դա չեմ հասկանում, այդ պիտի այնպես ակնհայտ մեծություն լինի, որ դու ասենք չկարանաս չընդունես այդ մարդուն, ասես այնքան ակնհայտ լինի, որ ասես հետո մեր մոտ օրինակ ասես մի հատ բան կա, ասենք գրողներ կան, իրանք իսկ մեզեք իմանան իրանք ովքեր են, գրողներ կան, որ ասենք 3 հատ գիրք ունեն կամ 2 հատ գիրք ունեն, այն առաջին գիրքը լավ ա եղել, համեմատաբար, ասես լավ էլի, ու այն բոլորը այդ հույսով հարցազրույցների են կանչում, այդ հույսով այդ մարդիկ ասենց շո հայտնի են գրականության հետ, բայց այդ մարդը ոչ մի կարգին բան էլ չի գրել, ինչ-որ մի բզբզ է, լավ բան, հետո օրինակ ձեզ ասեմ այդ 2000 թվականներին, որ այս ժամանակակից գրականությունը մի քիչ բան, այդ ժամանակ այնքան մեռած էր այս ոլորտը, որ մի քանի հոգի մեռածության ֆոնին դարձան գրողներ, բայց դա չի նշանակում, որ դրանք լավ գրողներ են, այսինքն չեղած տեղից գրողներ են։ Եթե այսքանից մեջ ոչ մեկը չի գրում, բարձր ամենալավ գրողը ես եմ, որտեղ ես գրում եմ։ Իսկ այդ օրինակ որ ասենք հարցազրույց վերցան, սենց ամ, ասում եմ դե Հայաստանի ամենալավ ռեժիսոր, ինչ է նշանակում Հայաստանի ամենալավ ռեժիսոր։ Եթե մարդը լավ ռեժիսոր է, նա լավ ռեժիսոր է ընդհանրապես։ Չկա Հայաստանի լավ ռեժիսոր։ Օրինակ մեր մոտ ասում էին, ես կինոգիտական եմ, ասում էին Հենրիկ Մալյանը տեղի հանճար է։ Այսինքն տեղի հանճարը ո՞րն է։ Այս տեղի Այս տեղի ինքը հանճարն է, որտեղ մարդ չկա։ Ես Մալյանի դեմ բան չեմ, ուղղակի այդ արտահայտությունը։ Մեր մոտ այս բաներ կան, բանը ամենաշատ գիրք կարդացող ժամանակակից գրողը սա է, ամենաշատ բանը մեր հայ Բորխեսը նա է, մեր հայ բանը Մայակովսկին ես եմ։ Ու գրողներն այնքան են ուրախանում, իրենք լավ բան, ապուշ բան է։ Եթե ես մեկ ասի դու մեր հայ Մայակովսկին ես կնեղանա, որտեղ ես եմ, ինչ կապ ունեմ Մայակովսկի, դա լրիվ ուրիշ ժամանակը հետո ինչ որ ես կարողա ոգե շնչվել եմ, հետո ինչ որ ես կարողա ինչ որ այդ տոնայնությունը կա իմ մեջ, բայց ես ինչ կապ ունեմ Մայակովսկի։ Մայակովսկի շրջապատում կարգին մարդիկ կան, իմ շրջապատում ամենակարգին մարդ չկա։ Թիմ կար այն ժամանակ, ասենք ֆուտուրիստներ կային, ասենք չգիտեմ, Բուրլուկը կար, որ ասենք Մայակովսկուն առաջ էր տալի, կար ասենք չգիտեմ, Խարմսը կար, Խլեբնիկովը կար, ասենք Մալևիչը կար, չգիտեմ, սենց երևույթ է կա, մեր կողքը ով կա, որ ասենք մի հատ էլ այտենց, հետո այդ որ ասենք թիմային, ախր այդ թիմային էլ ինքը պետք է իմաստ ունենա։ Եթե կային ասենք 20-րդ դարում, օրինակ նույն սյուրռեալիստները, որտեղ ասենք նույն Պոլ Էլուարն ու Անդրե Բրետոնը թիմը ստեղծեցին, բայց բոլորը ենթարկում էին Էլուարին, որ բանին Բրետոնին, որտեղ այդ մարդը բան ստեղծեց, սյուրռեալիզմ գաղափարը ստեղծեց ու ասում էր որ բոլորը դες գաղափարի մեջ պետք է ստեղծագործեք, ով որ դեմ էր գնում հանում էր թիմից, ասենք Դալին դեմ գնաց, Դալին ասաց որ շուտ գնաց տեղից։ Ու իրականում որ ասենք Դալին հա մեծ սյուրռեալիստ է, բայց ասենք կային sense ավելի underground սյուրռեալիստներ, որոնք հիմա ասենք մենք չգիտենք, ինչքան գիտենք, ասենք նույն Դալին ու համեմատաբար չգիտենք։ Ասենք Իվ Տանգին, չգիտեմ, կամ Մաքս Էրնստը կամ բայց նրանց մոտ իդեոլոգիա կար, մանիֆեստներ էին գրում, ասում են որ էս է սյուրռեալիզմը, էս է ֆուտուրիզմը։ Մեր մոտ խումբը կա, բայց իդեոլոգիա չկա։ Այսինքն ամեն ինչ կա, թվում ամեն ինչ կա, մարդ կա, հավաքվել կա, դկլաբը կա, որտեղ գալիս է, բայց ոչ մի իդեա չկա, ոչ մի նոր բան չկա։ Մեկ էլ ում հարցնում ես գրախանութ են գալի, բոլորը կարդում են 1984-ը, Ռեյ Բրեդբերի, մեկ էլ Էքզյուպերի։ Մեկ Օյլովի մարդան չեն կարդում։
Ու ներողություն ու ասենք բան կա էլի, ես ինչքան շփվում եմ, այնքան ավելի չգիտեմ, հասկանում եմ, որ իմ տեղը չի այդ ամեն ինչը։ Ոչ թե որտեղ ես ինձից լավն եմ, որտեղ ես ուրիշ եմ, ես այդ ամեն ինչը կապ չունեմ։ Հետո ես չեմ կարա, ասենք, տենց օրինակ ինձ մեկը եթե ասի քո գրականությունը, ասենք չեմ սիրում, բանը կամ չուսից բանը ապուշ բարի դեմքով Ասես բանը չեմ անի, ասեմ չես իրեք ու խնդիրն այ քեզ բան։ Կամ օրինակ գրողներ կան մեր մոտ, որ ասենք ակնհայտ մի հեղինակի չեն սիրում, ասենք համաշխարհային գրականությունից։ Ասենք չեն սիրում, չգիտեմ, ասենք Դովլատովին, օրինակ ես չեմ սիրում Դովլատով։ Ես երբեք Դովլատով սիրողի մոտ չեմ ասեմ, այո, դե նա մի քիչ տաղանդավոր է, բան, ասեմ չեմ սիրում։ Իմ համար լրիվ մեկ է։ Ու ինձ հարց են տալի, ասում են, իսկ դուք չեք վախենում ընթերցող կորցնելուց։ 20 հոգուց պիտի վախենամ ու շփոթել։ Մի հատ հարց ես ունեմ Արամ ջան։ Երևի թե մի քիչ շարունակություն է նախորդ հարցի։ Դու որ ասում ես ուզում եմ ես բան եմ փոխում գրականության մեջ իմ չափով ու խոսում ես նաև իդեոլոգիաներից տարբեր։ Իմ համար օրինակ դեռևս հասկանալի չի թե որ սահմաններում է տատանվում քո ստեղծագործությունների իդեոլոգիայի առումով։ Խնդրեի որ դրա մասին պատմեի հենց անձամբ քո ստեղծագործությունների մասով ինչ ես տալում ես, չգիտեմ, օրինակ ազատություն ես տալիս մեզ, ինչ են կարդալու, ստանալու։ Ես գտնում եմ իմ ուզածը ես գտնում եմ, ասենց ասեմ, երբ որ կարդում եմ քեզ, երբ որ քո բառերը անուն, լավ ասենց ասեմ, երբ որ դու տերմինները, անունները ունենց ես արժևորում, որ իմ համար դրանք նոր են դառնում, իմ մեջ լիքը բան է փոխվում, երբ որ դու խոսում ես օրինակ այդ կիկլոպից Ես սկսում եմ աշկս փագած, ասենք աշխարհին նայել, մի աշկս փագած նայել։ Իմ մեջ բաներ փոխվում է, տալիս ես դու ինձ արժեքներ, բայց կոնկրետ դու ինչ ես ուզում տաս, որը քո ընթերցողը կվերցնի ու կտարբերվես դրանով բոլորից։ Աստորեն այդ փաստորեն դու ինքույր կետացում չես կարծել, դա քույր բառը կարծած ես երկու աշկտ ես փակել, արդեն էլ չես։ Չէ, ես շեշտեցի որ մեկ աշկս։ Հասկացա։ Բանը այդ Գիտես ինչ, ես օրինակ չգիտեմ, իմ համար օրինակ նույն հարցազրույցի ժամանակ որ խոսում էի, ես ասացի, որ կան երկու, իմ կարծիքով երկու տեսակի գրողներ կան, մեկը որը գնում է բանի հետևից, իդեայի հետևից, գաղափարի հետևից, մտքի հետևից, ինչ որ մեկը գնում է ձևի հետևից, այսինքն օրինակ իմ համար նույն, բայց կան երևույթներ, ասենք որ իրանք այդ երկուսը մեկը երկուսն կա, ասենք չգիտեմ նույն Սելինը ասենք, որ համ ֆորմա ունի, համ միտք ունի, Մայակովսկին, որ համ ֆորմա ունի, համ միտք ունի, բայց նրանք երկուսն էլ ավելի ֆորմալիստներ են, այսինքն իրանք գնում են։ Գիտես ինչ, իմ մտքերը այն ինչ որ իմ մեջ կա, ես ուզում եմ այդ ամեն ինչը տամ հենց ֆորմայի մեջ, որտեղ օրինակ մեր գրականության մեջ, ես ասենք այն նույն կա գիր կա, չէ, հայկական ֆուտուրիզմը օրինակի համար, դու կարդում ես զգում ես, որ նույն ասենք Չարենցը բան, եղել են 1-2 դեմքեր, բայց մեր մոտ այդ ֆորմալիստական բաները չկան, մեր մոտ ավելի շատ, գիտես ինչ, եւ չեմ ասում այդ հանճարներին մի քանի, եւ ժամանակակիցների մեջ եւ անցնում ես, բոլորի մոտ, ասես բան կա, բոլոր ուզում են շատ խելացի մտքեր ասեն, բոլոր ուզում են շատ լուրջ Երևան։ Իսկ իմ համար օրինակ այդ լրիվ միևնույն է, ես գրում եմ այն ինչ որ ես զգում եմ ու այդ իմ զգացածը հենց տեղավորում եմ այն ռիթմի մեջ, որ ինձանից դուրս է գալի, ասենք կոնկրետ նույն այդ մանիֆեստների ոճով որ ես գրում եմ, այսինքն դա իմ ռիթմն է, ես այդ ռիթմի մեջ փորձում եմ այդ իդեան դնել, իհարկե դա դժվար է, որտեղ դու պետք է ռիթմին համապատասխանեցնես քո գրածը, որտեղ ինչ որ առումով եթե ուշադիր եք կարդում, կզգաք որ դրա մեջ պոեզիա կա, այսինքն բառախաղը, տեքստը, պոետիկ վիճակներ կա։ Դրա համար օրինակ ես կան ասենք համաշխարհային գրականության մեջ օրինակ գրում են դες կտոր ես օրինակ կարող միտով գրեմ, հետո երկու տող գրեմ, հետո 3 էջ գրեմ, հետո էլի միտով գրեմ, այսինքն իմ մոտ անընդհատ այդ միտքը ոնց որ գալիս է, անց էլ ես գրում եմ, այսինքն այս պայն գալիս է այդ մեծ միտքը, ես այդ մեծ միտքը գրում եմ, եթե այդ պայն գալիս է մի նախադասություն եմ գրում, այս վերջերս օրինակ նկատել եմ, որ ասենք շատերի մոտ էլի տես սկսել են ինչ-որ բաներ անեն, հետո մերոնք անում են այնպես բաներ, որոնք արդեն համաշխարհային գրականություն արեպրծել են մարդիկ շուտվանից, ու իրանցից ավելի լավ են արել ու ավելի տաղանդավոր։ Ես ուզում եմ մեր գրականության մեջ կոնկրետ հայ գրականության մեջ մտնի այն ձևը, որը կարող է sense շատ մեծ հնչի, որը ոչ կա համաշխարհային գրականության մեջ, ոչ կա մեր գրականության մեջ առավել ևս։ Իսկն այդ մտածելակերպը, մտածելակերպն է կարևոր։ Իսկ ամեն մտածելակերպ ինքը վերջին հաշվով ինքի ֆորման է գտնում։
Այսինքն օրինակ նույն Մայակովսկու մասն ենք խոսած, այն Մայակովսկու մոտ բանաստեղծությունները ինքը աստիճանական կարգով էր դնում, որտեղ դու Մայակովսկին կարդում ես, աստիճանով կամ բարձրանում ես կամ իջնում ես։ Ու ինքը այն ֆորմելը տենց է արել։ Դու կարդում ես աստիճան, ասես, ռիֆման է գնում, ոնց որ բան, հետո առաջի հանգը կարող է բռնի 6-րդ հանգի հետ, չգիտեմ։ Օրինակ կարամ օրինակ բերեմ, ասենք ասում է հետո իր մոտ օրինակ բառը խաղերը կան, որ մեր գրականության մեջ ես փորձում եմ անել, բայց փորձում եմ անել, ասենք ավելի բարձր մակարդակի վրա, ասենք նշ չլի է, հումորային բաներ, ինձ շուտ ասելուքի նման բաներ լինի, չգիտեմ։ Բայց Մայակովսկու մոտ կա, ասենք այդ առաջի շրջանի բանաստեղծությունների մեջ այնտեղ իզուլիցի վուլիցին, ասենք ունի ու տողադարձը դում գրվում ու լիցա ու դոգով, գադով резче через железных коней сапом бегущих домов прыгнули первые кубы. Лебеди шеи колокольных гнетет в силках проводов, небе жирафи рисунок готов выпиться ржавые чубы. Пестро, как форель, сын безузорной пашни, фокусник рельсы тянет из пасти трамвая, скрыт циферблатами башни. Мы завоеваны, ванны, души, лифт, души расстегнули. Тело жгут руки, кричи, не кричи, я не хотел, резок жгут муки. Ветер колючей трубе вырывает дымчатый шерсти клок. Лысый фонарь сладострастно снимает с улицы черный чулок. Фантастик բան, այսինքն դու զգում ես, որ հանգը լրի ջարդել, այսինքն չկա լրի խառներ է իրար, բայց կարդում ես ու այդ էներգիան կա։ Չարենցն ունի, հա, բայց ես Չարենցի մեծ սիրար եմ, բայց ես օրինակ թող բոլոր հայրենասերները ինձ ներեն, ես երբեք չեմ համատին Մայակովսկուն Չարենցի, որտեղ Մայակովսկինը շատ ավելի մեծ երևույթ է, զուտ որպես գրող։ Չարենցը պատահական չէ, որ հենց իրանից ոգեշնչվեց ու այդ իր սովետ կոմունիստական գործերը, որ ինքը գրեց, այսինքն իրանից ոգեշնչվեց։ Հիմա ես մի օրինակ կկարդամ նմանատիպ ինչ-որ բանի, բայց մեր լեզվով էլի։ Ուրեմն այս մանիֆեստս հետաքրքիր պատմություն ունի, կոչվում է մանիֆեստ Աղիքային տրակտում ու այս գործը բանը, ասենց հակասական բան է, որ մեկը եղած չուզեց իմ մանիֆեստը տպագրի, հետո տարա մի հատ ուրիշ բան թրաշով օգնեց պապի, այդ պապին ասեց ես կտպեմ բավական հայտնի գրող է, հետո ասեց բայց դա իմ ընկերոջ մասի վատ ես գրելի, չէ՞ մեր մոտ ասենց բան էլի բիսեպտի մակարդակի լրիվ այդ ում գիտեք 80% այդ այնց բանը թողումա թե իրանք սաքսից շուտ էքսենտրիկ են, բայց բան ասենց դուխները չկա դե բա որ հանգարց կարթա իմանա իրանց նվիրի բա որ նեղանա ինձնից բան այսպես վիճակ կա Եվ վերջո տպեց գարմուն տպեց, բայց տպեց բանը այդ հեղափոխության օրերին տպեց, այսինքն բարեզես եթե հեղափոխության օրերին տպեց, այդ նշանակում է չկարտացվեց, այդ օրերին ինչ տպվեց չկարտացվեց։ Բայց ոչ մեկ չնեղացավ ոնց որ։ Որ չկարտացվեց։ Չէ։ Որ տպվեց ու կարտացին։ Չէ, ով կարտաց։ Ում մասին որ գրված էր։ Ահագին եղածել է, ահագին եղածել։ Ինչեվան եղածել է։ Կոչվում է մանիֆեստ Աղիքային տրակտում։ Ինչի Աղիքային տրակտում, որտեղ ես մեր գրականությունը լրիվ հետանցքում է գտնվում դա համար Աղիքային տրակտում։ Էլի էպիգրաֆը վերցած է Նոբելյան մրցանակ ստացած Չեսլավ Միլոշից։ Ասում է такого трактата молодой человек не напишет։ Ես փորձեցի ինատուը գրեմ, էլի։ Այսպիսի տրակտատը չի գրի երիտասարդը, այլ միայն երիտասարդ սարդը անտակտը, որի անտակ Աղիքային տրակտը ավելի մաքուր ու ազնիվ ելք է առաջարկում, քան նրանք, որոնք փորձում են շոշափել նրան եւ փշակաղված ձեռքերն են դատարկի հետ տանում, որոնք կախված են ուսերից ինքնասպան հուդաների պես անտրակտ։ Սարդը, որ անուղակի կերպով հյուսում է իր կտավը, որի վրա հյուսն են ազովրեցի, ուղղակիորեն խաչում է տգեղ գրականությունը, կավը, որից ստեղծվեց գրող ձեռքը, նավը, բառերով լեցուն հանեց մեծ ծով։ Անպիղծ բառերից 7-7 վերցեց, իսկ պիղծ բառերից 2-2 արու եւ եք բառերը թափվեցին թղթի վրա եւ իրենց խենթության հիմարների ակաժները լոկ լվացին։ Գրող Սուրբը մյուս Հիսուսի լույսով նուրբ հանում է սուրը բերանին եւ իր մտքի հյուսով սրբում է հույսը մեծամիտ, որ փոշու պես նստել այսօրվա լեզվին։ Փոշոտ լեզուն իր հին բառերն է զետեղում թղթին եւ թուղթի մակրությունն է երազում տեսնում եւ սպիտակ գիշերախաբության փորձում մաքրվել։ Ես գրադարան չունեմ, գոռում է ինչ որ մեկը։ Քումերներ քունեմ, ասում են ու համար մեկ է։
Ինձ սիրում են քննարկել միջատները, որոնք բլոկի իրենց տակուկ բարարանների արանքում են չորանում, Սարդոստայնի միջից 5 աչքով նայում եմ եւ սպիտակ ճաղերից ետևից մտքերս եմ նրանց դատարկ գրադարանը թքում եւ արյունոտված այս նոր խոցերից ցավի բոցից գլուխն է հանում կասկածի օծը, տեսնես լսեց մտածում եմ ես, աչքերով անհնար է լսածը տեսնել։ Երկու զգայարները խառնելով իրար մի նոր աբսուրդ եմ ես թղթին ստեղծում, իսկ հետո հարցնում, լսիր, տեսավ, լսելով անհնար է տեսածը տեսնել։ Տրանսպորտի մեջ կամ կարճ ասած տրանսի մեջ ես մանիֆեստ եմ գնում ձեզ համար, նրանց համար, որոնք ատում են ինձ սրտանց, մի դարանց, Գանգեսի ափին ընկած է Գանգս, Գանգ դեպքես, գրադարան Գանգես, Գանգս ու ես, բայց նույնիսկ այդ վիճակում էլ նա մտքեր ունի, իմ մտքերի չորացած Գանգում իմաստը քերվի, իմ Գանգով է ձեր մահը բուժում զանգը։ Այդ մերկացած Գանգի ստվերում կթափվեն գրքերը ձեր փոքրիկ ու մի երեխա անհայտության երախում ձեր գրքերով կխաղա։ Այսքանից հետո մի քիչ թանակ արյունի հետքեր են մնացել մատիս, այդ չնչին բծերով էլ ես բարեր կնկարեմ որպես անկրկնելի մատիտիս մեջ էլ ես թանակ ունեմ, թաքուն կսրեմ եւ կսպասեմ հանգիստ դարանը մտած, որ այս թերաս ու չկայացած գրականության մեջ մտնեմ մարդասպանի քայլքով եւ հիացմունքի արյուն թող լինի ինձանից հետո։ Իսկ հիմա դեռ սենյակից պատին խոնավությունից ճմրթված հղի պաստառի տակից այս սյուրեալիստական վիժվածն է ծնում դեռահաս, ում տեսնելով ժենենք ասեր, նրա կողքին ձեր մտքերը սկզբից կզկրտան, իսկ հետո կքնեն։ Տրանսպորտում լինելը հավասարազորը տրանսի մեջ լինելը։ Մեր ժամանակակից տրանսպորտներն ունեն ինչ-որ տրանսի մեջ լինես, տենց։ Արամ քո ռիթմը այնքան շատ է, ոնց որ տենց հիփ-հոփային ռեփ վիճակների մեջ է, բանտը տենց ռիթմի մեջ ես ու բոլորին տալիս ես այդ ռիթմը, օրինակ ինձ դա հիշացնում է ու քո գրականությունը ընդհանրապես ինձ հիշացնում է որպես արժեք ազատությունը, այսինքն դու կարող է նաև փնտրտուքի մեջ ես ազատության քո գրականության մեջ, կարող է նաև տալիս ես այդ ազատությունը, այսինքն այդ իդեալոգիա տա քո, բայց այդտեղ ամենակարևոր հանգրվանը ազատությունից զատ այդ անկախությունն է, այսինքն դու անկախ ստեղծագործող ես, դու փորձում ես տարբերվել, նու ոչ թե փորձում ես, այլ տարբերվում ես մնացածից քո կախումներ չունենալու պատճառով, բայց այդ ազատությունը ոնց որ դեռևս չես ճեղքել, այդ լրիվ չես նվաճել այդ ազատությունը ու ոնց որ կռիվ ես տալիս դրա համար։ Ու այսօր քանի որ նաև դեկտեմբերի դու նշեցիր մի քանի դրվագներ դեկտեմբերի 2-ի հետ կապված, մահերի մասին ասեցիր, այսօր այդ կապված մի հատ շատ վատ իրադարձություն էլ կար, որ մենք սովետական միության մաս դառանք այդ 21 թվականին դեկտեմբերի 2-ի ու մեր անկախությունը կորցրեցինք ու այսօր ոնց որ այդ օրվա հետ ինչ որ բաներ ունի, նմանություններ ունի, բայց այս հավաքի մեջ կարելի է նաև դնել են միտքը, որ մենք քո գրականության միջոցով փորձելու ենք ամեն դեպքում ճեղքել այդ անկախությունը նվաճել ու այդ ազատությունը նվաճել, դրա համար քեզ շատ շնորհակալ եմ։ Մտանք սովետ, դրա համար Մայրկովսկուն հիմա ձեր համար արտասանացնում եմ, տեսնում ես սովետի ամենահայտնի անստեղծը հիմա Իդեպ սովետը իր վատ կողմերով նաև լավ կողմեր ուներ, բայց դա մշակույթի մեջ էր արտահայտվում։ Բայց նույն այդ ժամանակաշրջանի մեծ հեղինակներ ժամանակ էլ մահացան, իրականում այդ բանը կարելի է այդ փակ վիճակը, որը ազդեց շատ ստեղծագործողների վրա բացասական։ Ասեք։ Դա շատ անձնական զգացողություն է, նա որ ուշադրը չլսեն, նա Շեքսպիրյան որջի բան կար, իմ մոտ ես տպավորություն է, որ դու հիմա այդ ժամանակակից Համլետն ես, որովհետև Համլետի բանն ես, էլի նորից այդ լինել չլինելու հարցեր անընդհատ դնում ես, էլի հասկանում ես, որ ասենք հիմա նորից Համլետը վերընթերցելու կամ հիշելու ինչ-որ պահ արտնանում, այդ ասենք դու ոնց որ ռիթմը կա, այդ բանը կա, ու նաև կա այն ինչ-որ ժխտում է Համլետը անընդհատ, էլի։ Այդ չգիտեմ, մի գաղտնիք ասեմ, որ ես ու Շեքսպիրը նույն չափի տաղանդ ունենք, մեր մոտ հիմա նայեք, օրինակ ինչ վերաբերում է ռեփին, ես մի հետաքրքիր բանի մասին խոսեմ, որ շատերը հիմա գիտեն դրա մասին,
մասին, բայց օրինակ էլի հայ գրականության մեջ դա չի խոսում։ Շատ հետաքրքիր մի ուղղություն ստեղծվեց Ռուսաստանում այդ rap battle-ները, այսինքն versus-ները, որտեղ հանդիպում են, չգիտեմ, եթե նայողներ կան, ես նայում եմ, լավ է, ու որ ինձ ասում են rap, ես օրինակ իրաց լսելով շատերի որ նայում ես, զգում ես, որ լավ բանաստեղծներ են, այսինքն պոետներ են, ու իրենց մեջ այդ դուրս գալիս է, որ այդ ազատությունը ու բանը ինքը գիտեք ինչ, անդադ հարցը զրույցներին խոսում եմ Սերինի մասին, անդադ ինչի, որտեղ առաջին մարդն է, որ կարողացավ այդ փողոցային լեզուն բերել գրականության մեջ ու ցույց տվեց, որ Էտել է խոսքեր, էտել են բառեր, գրողի համար չկա մի բառ լավն է, մի բառ վատն է, ուղղակի մեր գրականության մեջ դա չի մտել, որովհետև մենք չենք կարդացել։ Օրինակ ամերիկյան գրականության մեջ մի 50-60 տարի առաջ, օրինակ նույն Միլլերի վեպը կամ նույն Բերոզի ջանկին դատեր էր անցկացվում, բայց իմ ամեն երկրորդ, չգիտեմ, երկչու երկի մեջ կարաս այդ քֆուրները լսես, այդ հայոյանքները լսես, ինչի, որտեղ իրենց գրողները դա կարողացան բերել գրականության մեջ, ու երբ որ օրինակ ասենք մարդ ասում է, չգիտեմ, fuck-ը ասում, դա ինձ այդ ուղիղ իմաստը չունի, դա հազար իմաստ ունի, ոնց որ ասենք ռուսերենով ասում են, իդի ասենք, չգիտեմ, նախուй, այսինքն կամ ասում են ёб твою мать, այսինքն չի նշանակում, որ հենց այդ էկի նկատի, ուղղակի ուզում են ասել, հերու գնա, բանը, ու նույնը բերեցին գրականության մեջ, դրա համար հիմա, ասենք ամերիկյան գրականության մեջ մենք չենք զարմանում, որ դու կարդում ենք, բայց հայ գրականության մեջ ես օրինակ ինչի եմ ասում Սերինին, որտեղ օրինակ նույն Սերինի մոտ ինքը երբեք անիմաստ տեղի հայոյանքներ չէր գրում։ Ինքը գրում էր այն ժամանակ, երբ որ ուրիշ բառ չկա էլ ասելու, պետք է այդ բառը օգտագործի։ Ես կողմ եմ, որ ես ինքս հայոյանքներ համարը չեմ օգտագործում, ու իմ ստեղծագործությունը եթե կարդաք, մի երկու տեղ եմ օգտագործել, այն էլ գտնում եմ, որ այդտեղ հենց պետք է։ Պետերբուրգում մի հատ պատ կար, այդ պատից այտենց ոգե շնչված, բան այդ, մեկը գրել էր «Другой жизни не будет», ուրիշ կյանք չկա, տղա ձեռագրով այդ մեկը շատ սիրուն էր գրել, ի նկատի ուներ այդ բարությունը, ուրիշ կյանք չի լինելու բան, որ իրար օգնեք, բան, շո մեկը եկել է ձեռագրով տակը գրել էր բլյա նախ։ Չի վեջիշի չի լինելու, ասենք, չի ավելի լավ չի լինելու։ Ու այդ բանին դու ինչ եմ գրել, անհանգիստ է, բանաստեղծ անհանգիստ է։ Այսինքն դա չի լինելու, իսկ մեր մոտ օրինակ տես գրականության մեջ էլ կա տես բան օգնենք, բարի բաներ ասենք, պուպուշ բաներ։ Հետո ես օրինակ ես sense եմ մտածում, եթե գրողը գրում է իր անձնական ապրումների մասին, եթե այդ անձնական ապրումները չի դառնալու բոլորին, ասենք այդ մարդը չի կարդալու, ասի Արես արամին որտեղ բռնեմ իսպանում ես, ինչ աննորմալ բան է գրել, կամ ասի արա, եթե պետք է կարդա մենակ քո անձնական, ասենք, դու ընկերոջից բաժանվել ես կամ ընկերոջից գնացել այդ ապուշ բան ես գրել, ինչ որ եթե պետք է դա կարդա։ Ուղղի պետք է կարդա դա ու դրա հետ ասի մեր մոտ հետո տենց ասենք, ասենք մեկը հայտնի է դարձել, ու մեր մոտ հայտնի դառնալը բան է, դա ապուշ բան է, սկսես հայտնի դառնաս, փոքր պետություն է, բան։ Մեկը հայտնի է դարձել, մեկը սենց է, ասում է, չի կարում ասի, գիտես, ինչ քո գրականությունը ապուշություն է։ Դե գիտի որ սաղ, այսպես գալի էլի լսում են, բան, ասում է դե ոնց ասեմ ապուշություն։ Պետք է ասեմ լավն է, էլի, դե սա մարդիկ, ուրեմն սա մարդիկ ապուշ են, որ այդ մարդուն են։ Ինքը արդեն տենց է մտածում ու արդեն այդ նախիրի բանն է գնում։ Всё, ինքն էլ է մտածում։ Ու հետո բանը, այնքան է ինքը բան անում այդ самовнушениայով զբաղվում, ինքնախաբեությամբ, որ սկսում է հավատալ դրան։ Հետո սկսում է հավատալ, որ դա իրոք լավ դրա, հետո սկսում է եւ վրա կասկածել, ասում է կարող է ես այդքան խելք չունեմ էլի, որ այդ։ Այսինքն մեր մոտ այդ ամբողջ մեր գրականությունը այդպես հիմնված է ինքնախաբեության վրա։ Հետո մեկը հարցազրույցի ականջում այն մյուսներ ականջում, amma մի օր ես մարդը դե այդքան հարցազրույց է տալու, մի օր դե հայտնի է էլի դառնում այդ մարդը։ Լավ հարցազրույց է տալիս, բայց վատ գրում է։ Լավ խոսում է։ Ու հակառակն էլ կա, որ վատ խոսում են, բայց լավ գրում են, բայց միշտ էլի կա, վատ խոսում են, վատ գրում են։ Բայց ամենալավը լավ խոսում է ու լավ գրում է։ Բայց լավ խոսացող, լավ գրող այդ մենակ ինձ գիտեմ, մնացածը որ բանը վատ խոսում է, օրինակ նայ քույրս ասենք այդ ինչ որ ասենք լավ խոսում է, լավ գրում է, ինքը վատ է տանում։ Ինքը օրինակ չի այն հասկանում, որ ես դա իրոնիա եմ անում։ Որտեղ օրինակ ինձ ինչքան ասում են դու ինքնավստահ ես բան, այդտենց մարդկանց ջղայնացնելու համար, այդտենց որ իրենց տեսնում են, որ ասում եմ, ես ամենալավ գրողն եմ, բայց դա չի շեքով ես տենց եմ մտածում։
Այդ ուղղակի մարդկանց պատաժանելու, խաբելու, ներվեր ուտելու, ձեռ առնելու ու ամենավատը հենց այդ է, որ մարդիկ դա լուրջ են ընդունում։ Դրա համար իմ ասածը հենց այդ է, որ մեր գրականության մեջ բոլորը ուզում են շատ լուրջ Երևան, իսկ գտնում են, որ դա սխալ է։ Դա մարդի չի, իրոնիա ունենա, խաբի, օրինակ բոլորը ասենք նույն Բորխեսի մասին խոսեցինք, Բորխեսը մի հետաքրքիր գիրք ունի, ընկերոջ հետ է գրել Ադոլֆո Բիոյ Կասարեսի գրքերի վերլուծություններ, որոնք գոյություն չունեն։ Ու դու կարդում ես այդ գրքերի վերլուծությունները, ուզում ես այդ գրքերը կարդաս, չկան այդ գրքերը։ Ասենք աշխարհի ամենամեծ մտածողներից մեկը սաղից վրա կայֆավա տալու։ Բայց ոչ մեկ ինան չի ասում, բան, ինչ ես անում, մեծամիտ, բան, խափում ես, բան։ Իսկ մեր մեջ պետք է անպայման եթե գրող ես, ինչ-որ պետք է սենց բան, հետո որ ասեն դու շատ լավ գրող ես, սենց ինչ-որ ամոթխած աղջկա պես սենց բաներ։ Հիմա չի ստացվում այտենցի, հիմա չի ստացվում։ Եթե ասում ես լավ գրող եմ, ասում եմ մերսի, եթե ասում ես վատ գրող եմ, ասում եմ օքեյ, քո կարծիքն է։ Բայց հարցը զրույցները նայում ես, սենց գրականության մեջ բոլորը շատ հզոր տպեր են, բան, սենց ոնց որ բաներ են գրում, եկել հարցը զրույցներն հետերը խոսում ես, զգում ես ինչ-որ չայ խմող, բան, մրսած, բան, վախեցած, ինչ-որ կոմպլեքսավոր ես մարդիկ են, ասում ես, մեղք են ես մարդիկ էլ ես, այս գրականությունը կարդում, իսկ ինձ թվում է, որ տենց պետք չունի, եթե դու տենց ես, ուրեմն դու պետք է անկում էլ տենց լնես։ Եթե դու տենց չես, այսինքն ու մարդիկան մի հատ աղջիկ էր եկել ժամանակից մեր հերինակներից մեկին էլի որը մի ժամանակ մի լավ բան էր գրել, բայց ես չեմ կարդացել, բայց գրավաճառի չգիտեմ ինչ է այդ Էդ կա, չէ։ Մի հատ աղջիկ էր եկել, այդպես Վան Գոգ սիրող։ Վան Գոգ սիրող աղջիկ կան, Վան Գոգ է ասի։ Օրինակ այդ աղջիկը հավատում էր այդ գրողը, որ տենց իրոք ինքը տենց տղա է, տենց ամոթխած տղա է, բարի տղա է։ Ես ասում եմ, ես օրինակ լսում եմ, զգում եմ, որ այդ մարդը խափում է, ու խափում է ակնհայտ, այնպես չգիտեմ, չի համապատասխանում իր գրածին, բան։ Իսկ այդ իմ կարծիքով ամենամեծ մեծամտությունը հենց այդ է։ Եթե դու տենց ես, ուրեմն տենց եղի, եթե դու տենց չես, ուրեմն սուտ է քո գրականությունը։ Դրա համար իմ գրականությունը ինձ նման է, ով կարդում է ինձ, եթե իհարկե տենց սխալ անում, կարդում է ինձ, ասենք մի անգամից ասում, հեսա արամն է։ Ես ավելի լավ տենց հեղինակ լինեմ, ով որ կարդա 5 տող ասի, հեսա արամն է, քան թե կարդա ասի, այսով է այս ամոթխած աղջիկը։ Իմ գիրքը կարդա, ով է այս ամոթխած աղջիկը, հարցազրույցին տենց պահեմ ինձ, որ համապատասխանեմ բանին, էլի այդ ամեն ինչ։ Չգիտեմ, ես մտածում եմ, ու մեր ընթերցողներն էլ բանը, այդ գիտեք ինչ են այդպես բաներին հավատում, որտեղ մեծ մասամբ շատ չեն զբաղվում իրենցով, չեն կարդում, որտեղ մարդ որ շատ է կարդում գրականություն, արդեն այդ ամեն ինչը չի կարում կուլ տա, որտեղ ինքը ցած միանգամից զգում է, որ սուտ է, սարքած է, օրինակ կան գրողներ, որոնց ես ասենք տաղանդավոր եմ, բայց ես ասենք չեմ սիրում, օրինակ Ումբերտո Էկոն, ինքը իմ համար շատ սարքած է այդ գրական, ինձ դուր չի գալ այդ սարքածությունը, ինձ ավելի լավ այդ անմշակ վիճակը լինի, բայց ես զգամ, որ դա անկեղծ է, կան այդ բանը, մի հատ Կարմիր Նասկու մասին գրեմ, որտեղ ես Կարմիր Նասկու մասին Լյուդովիկը Կարմիր Նասկի էր, իր մոտ այսինքն է գրականությունը, որ ինչ գիդի մեջը դնի, ես չեմ սիրում, ինձ դուր չի գալ այդ ամեն ինչը, ու մեր գրականության մեջ էլ այդ Սարքովի վիճակները չեմ սիրում, եղի են ինչ-որ կաս, ասում եմ, լավ է դուք այսօր եկել եք, ես մենակ չեմ ինձ գում Կինոյի մասին է խոսեցում Կինո գետ եմ ասենք Հիմա ես ասեցի, որ կարդում է, պատկերացնում է, բոլորն էլ նույնպես, չէ, կամ իր հետ մեր հերոսի տեղը բան Հիմա ասենք ձեր կինոն ինչ կլինի ձեր կարծիքով Ես տեսնում եմ Սարսա և Միստիկա, ձեր գրածներից, այսինքն միշտ պատկերացնում եմ, որ դուք այդ կարդացիք Սարսապետի պատկերներ, հետաքրքիր է այդ առումով, որովհետև ես կինոս շատ եմ սիրում, հատկապես այդ թեմաներով բաներ, հետաքրքիր է, այսինքն ես հիմա չգիտեմ, դուք էլ պատկերացնում եք ինչ եք անում, բավական, բայց դժվար է այդ բաները պատկերացնել, մարդ ինքը իր հետ այնքան պետք է անկես, որ կարողանա դրանք գրի, ես ինքս հետ չեմ կարող անկեղծել ու կյանքի, ասենք ինչ-որ դրվագներ, քան բաց գրել Գիտեք,
տեսեք, օրինակ, եթե վերցնենք կինոյից խոսենք, ես ռեժիսորներ կան, որոնց շատ, ասենք, անդրադառնում եմ կամ սիրում եմ այդ հեղինակներին, դիպլոմայիներ են պաշտպանել, չգիտեմ, Փարաջանով մեկ է Ջիմ Ջարմուշ են պաշտպանել, հա, բայց օրինակ կինոյում կան, չէ, ասենք, օրինակ դեմքեր, օրինակ նույն Լարս ֆոն Տրիերը, օրինակ։ Հա? Ջիմ Ջարմուշ։ Դե կյանքի պես է, կյանքից պես է, անկապ, դե, չէ, ես ասեմ ինչի, որովհետև ինչի եմ իրանց ընտրել, որովհետև և Փարաջանովը և Ջարմուշը էսթետիկայով տարբեր են, բայց և Փարաջանովը և Ջարմուշը շատ ուժեղ կապ ունեն գրականությանը։ Ես որտեվ ասենք Փարաջանովի ֆիլմերը նկարահանել Կոցուբինսկու ստեղծագործության վրա, բան այնտեղ սցենաներ ունի Լերմոնտովի վրա, Դևը, Սայաթնովան որպես պոետ իր մասին, այսինքն ամենտեղ ինքը հղում կա դեպի գրականություն, այնտեղ բան Լիգենդա Սուրամսկի կեպեսի հենց այդ լեգենդի մասին, Աշուղ Ղարիբը որ էլի Լերմոնտովի հետ է կապված, այսինքն հերոսները կարդում են համաշխարհային գրական, այսինքն ինձ ավելի շատ հետաքրքիր է այս ֆիլմերի գրականությունը, քան թե որ իրանք իրար նման են, թե չէ, այսինքն գրական։ Ես նույնիսկ այդ բանով իդեայով ուզում էի Պազոլինի մասն գրել, որտեղ ինքը գրող էր ու էլի բոլոր, ասենք Դեկամերոն, 1001 գիշերվա ծաղիկը, չգիտեմ, այսինքն ամբողջը գրականության հետ է կապված։ Բայց օրինակ ինչ վերաբերում է կինոյին, օրինակ ես հիմա քիչ եմ նայում ֆիլմեր, բայց կան ռեժիսորներ, որոնց ֆիլմերը սպասում են։ Օրինակ Լարս ֆոն Տրիերը նոր ֆիլմ է ասենք նկարան։ Հիմա այն մարդը, որ ասենք նայես, ասենք Տարանտինոյին, Ջարմուշի նոր ֆիլմեր, հիմա այդ մարդը ուզում է այդ աննորմալ բան նայի, ինքը գիտի, որ Ֆոն Տրիերը աննորմալ կինո է նկարում, ինքը գնում է այդ կինոն նայում է։ Այսինքն հենց այդ է, որ մեր մոտ մեր գրականության մեջ էլ այդ ընտրությունը։ Ուզում եք միստիկա կարդալ, կարդացեք ինձ, ուզում եք կարդեք, չգիտեմ, ասենք մատ ինչ-որ Պոֆիգի մարդու գիրք, կարդացեք Հայկի գիրքը, ուզում եք կարդակ չնաշխարհի աղջկա բանաստեղծությունները լիքն են, գնացեք կարդացեք։ Ընտրությունը լինի։ Բոլորը չեն կարող բարի բաների մասին գրեն, բոլորը չեն կարող Երևանը սիրեն, բոլորը չեն կարող բանը այդ հա, ասենք, այդ հենց իմ ասածը դրա դեմ է, որ գրողները ակնհայտ տարբերվեն իրարից։ Իհարկե տարբերվում են, պարզ է, որ ասենք կարդում ես, բայց այդ տարբերությունը այնքան ակնհայտ չի, որ բանն է։ Կամ օրինակ ինձ օրինակ շատ են ասում են, այդքան գրող, ասում ես, անդադ ասում ես սրան եմ սիրում։ Հիմա օրինակ եթե վերցնենք մարդկային պատմությունը, չգիտեմ, ասենք 5000 տարի է, պարզեք 5000 տարվա մեջ ոնց է չլինի 500 մեծ գրող եղել է, չէ՞։ Ու կարդում ես քեզ դուր է գալի, որտեղ ակնհայտ մեծ գրող է։ Կարող է քոնը չէ մի քիչ, Տոլստոյը ասենք իմ գրողը չի։ Բայց ասենք Վոնեգուտին շատ եմ սիրում, օրինակ։ Բայց այդ 5 ու դու որ կարդում ես, դու զգում ես ակնհայտ տարբերություն այդ մարդկանց։ Ասենք էսի լրիվ ուրիշ թեմա է գրում, էս լրիվ ուրիշ ժամանակաշրջան է, էս լրիվ ասենք ուրիշ ռիթմով է գրում, այն լրիվ ուրիշ ժամանակաշրջան է, էս կոնկրետ այդ ժամանակի համար բան է ստեղծել։ Իսկ մերոնց կարդում ես, չգիտեմ, աշխատում չկարդամ։ Այսինքն բանը լինի մա կարդում են, կարդում եմ։ Բայց այնց ակնհայտ տարբերություն ես չեմ տեսնում։ Եթե կան մարդիկ, որոնք ասենք կարդում են, տեսնում են, օքեյ, որտեղ ամենը վերջին հաշվով իր անձնական փորձով է գնահատում գրականությունը։ Եթե դու ասենք կարդացել ես 10 գիրք կյանքում, դու 10-ի համեմատ ես նայում, որ օրինակ նույն ասում են չի կարելի համեմատել։ Ոնց իմանաս դուրը ոնց որն է գալի որը չէ։ Այդպես եթե լինի ամեն երկրորդը կարա գիրք գրի ու ամեն երկրորդը կդառնա գրող ու կարելի ասել այդ մարդուն մի համեմատեք ուրիշի հետ։ Այդպես ապուշձև մենակ ինքն է գրում։ Ինքը միակն է այդ ապուշության մեջ օրինակ։ Բայց համեմատում ես զգում ես որ օրինակ նույն Չարենցի ժամանակաշրջանը չէ որ ասում եղել են էլի տենց ոճով գրողներ, բայց այդ մարդը մնացել է, այդ մարդկանց անունն էլ չգիտեն սկի։ Կան ասենք օրինակ, կան գրողներ, որոնք շատ մեծ գրողներ են եղել, բայց ասենք հիմա քիչ են կարդում ու վատ գրողներ ըստ իս որոնց ավելի շատ են կարդում։ Իսկն այդ բանը պիտի լինի, բայց գրողների միջև մտքի ոճի տարբերությունը պիտի լինի, որովհետև այդ է գրականությունը։ Եթե պիտի ինքը ասի այն ինչ որ դուք եք կարող ասեք, նույն ձևով, նույն ոճով իմաստը որն է այլ գրականությամբ զբաղվելու։ Իսկ ինչ վերաբերում է այդ ազատությանը, որ ասեցի, այդ ազատությանը այդ մարդ ով գնում է դեպի դա ինքը երբեք էլ ձեռք չի բերում, որտեղ անընդհատ ինքը ուզում է ձեռք բերի ու այդ ամենակարևորն է, անընդհատ ուզենալ նոր բաներ քո մեջ գտնես, նոր բաներ, որտեղ վերջը կլինի էլի, որ արդեն հասկանաս, որ ամեն ինչ գտել ես։
Ասեք։ Ես երկու հարց ունեմ, նախ մեկը վերաբերում է նրան, դուք հարցազրույցներից մեկում ասեցիք, հիմա կարդում են ամեն ինչ բացի գրականությունից։ Ու այդ տեքստը իրականում հիմա ավելի քան շատ է մեր շուրջ, ամեն ինչը տեքստ է, սկսած կոնցեպտուալ արվեստից, վերջացած ամեն երրորդը բլոգեր է, ամեն հինգերորդը բանաստեղծություն է գրում։ Ինչ է պետք տեքստին, որ դառնա գրականություն, ինչ է պետք անել այդ տեքստի հետ, որ դառնա գրականություն։ Ու երկրորդ հարցս մի քիչ ուրիշ է։ Դուք քո գրքում շատ մարդիկ կան, շատ էմոցիաներ կան, շատ խիստ անձնական ինչ-որ բաներ կան։ Ինչի ես դու տալիս քո ընթերցողին այդ առանձնաշնորհումը մտնելու քո նեղ անձնական տարածք։ Ես գիտեմ դրա պատասխանը, բայց ուզում եմ քո պատասխանը։ Դու իմ մասին ամեն ինչ գիտես։ Ես գիտեմ, մի քիչ գիտեմ այն գրողներին ու դու սիրում ես դրա համար ինչ-որ շատ գիտեմ պատասխանը։ Առաջին հարցը, որ ինչով է տարբեր, չգիտեմ, հենց այդ անկեղծությունը, որ դու կարդաս ու զգաս, որ այդ գրողը, ասենք, դրա միջով անցել է։ Օրինակ ես ասենք ընկեր ունեմ, որը գիրք է գրել ռուսերենով, ու ինքը ասենք գրում է իր անքնության մասին։ Ես գիտեմ, որ այդ մարդը այդ խնդիրը ունի, ու ինքը իր այդ խնդիրի մասին է գրում։ Ինքը չի գրում, ասենք, աղիքների խնդրի մասին, որտեղ ինքը աղիքների խնդիր չի, ինքը ունի անքնության խնդիր։ Ու ես զգում եմ, որ այդ մարդը անընդհատ անցնում է, իր համար դա պրոբլեմ է, ինքը ուզում է դրա միջով անցնի, ուզում է մտածում է կարող գրի ու միամիտ պատասխանը գտնի։ Ինքը իր անքնության հետ է, ոնց որ ես էլ ունեմ այդ խնդիր, ասենք անքնության, ասենք իմ ստեղծագործությունից անընդհատ դա կա։ Որտեվ դու չես կարող գրես ուրիշի ցավի մասին, դու կարաս, բայց էլի գամ այնն որ դա դու այնպես պիտի գրես, որ դա դիմացի այսինքն այդ մարդը դեպուս անքնություն չունի, բայց ուրիշ խնդիր ունի, ու ինքը հասկանա, որ քո համար ինչքան դժվար է այդ ամեն ինչ մեծ, որովհետև ինքն էլ է դրա միջով անցնում։ Մեկինը անքնությունը չի, մեկինը ուրիշ բան է, բայց ինքը դրա միջով անցնում է։ Ու ես հենց այդ որ կարդում ես ու դու զգում ես, իսկ ոնց ես զգում, այդ մի քիչ դժվար է, դա չեմ կարա սահմաններ տամ։ Այդ գալիս է, ել եմ ասում, մարդու կարդացածությունից, զարգացածությունից, որ դու կարդում ես ու զգում ես, որ այդ մարդը դա ապրել է, դրա միջով անցել է։ Օրինակ կան, չէ, օրինակ հաղորդումներ կան, անհայտ մարդիկ են գալիս, սկսում են երգել, օրինակ չէ, գոլես ծրագիրը, դու հասկանում ես, որ մարդիկ իրոք մեծ տաղանդ ունեն, հայտի չեն, որտեվ ու դու զգում ես, որ դա իր մեջից է գալի, որտեվ ինքը, օրինակ ես շատ այս տարի որ գնացել էի բան, այդ Իտալիայի գնացել, Ջենովա, մի քիչ հիվանդացել էի, այդպես պարկած բան միացրեցին, այդ Սեզարե Վորայի գործերը, ֆանտաստիկ կին է, ոչ մի լալու չկա, այդ մարդուս ես երաշտությունը դուրս է գալի, բոբիկ դուրս է գալի, ու այն որ իմ ոճով ասեմ, ծալած ունի սարի երեխիչներին, այդ մարդուս դուրս է գալի դա, ինքը չի զգտում դուր գա, ինքը գեղեցիկ կին էլ չի, բայց ֆանտաստիկ գեղեցկություն ու ֆանտաստիկ էներգիա է դուրս գալի։ Նույնը այդ է, որ դու զգում ես, որ կան գրականության մեջ, որ ասենք, ստեղծում են այդ գրականությունը, ասենք, օրինակ վեպի օրենքներով, այդ խնդիրները, սուժեն, այդ ոնց որ կինոյում կա, պիտի խնդիր լինի, հետո խնդիրի հանգուցալուծումը պիտի լինի եւ այլն։ Բայց մարդը մեկի գալիս ասենք, նույն ջարմուշի պես երկու հատ մարդու են նստածում, ասում ես սուրճ, այսեք ես պապիրոս, ծխի, ես քեզ կնկանեմ, ու ռեյսը օպերատորս ես դնում է, Փարաջանի պես կի համար չէ շարժում այդ բանը, ոնց էր Փարաջանը, կամերա դնում է, ասում է դու գնա դու արի, նայում ես ֆանտաստիկ բան է, բայց էլի դա շատ բան է, ամեն մարդու բան չի, ոչ թե որ պետք է շատ բան, չէ, պրոստը այդ պիտի ռիթմին համապատասխանես, իսկ երկրորդ ինչ վերաբերվում է, ինչի եմ այդ ներանձնական բաները տալի, որովհետև գրականությամբ եմ զբաղվում, որովհետև գրականությունը հենց այդ է, որ ասես մի բան, ինչը չես կարում ասես բարձրաձայն, ասես մի բան, ինչը դժվար է ասել, հենց այդ է կարևորը, որ օրինակ իմ կարծիքով կան չէ մարդիկ, որոնք ասենք ինչ-որ շեղումներ ունեն, չգիտեմ, կլինի սեքսուալ, կլինի ֆիզիկապես, հոգեպես, եւ որ դու ընդունում ես, որ դու ունես մի հատ ինչ-որ բան, որ քո մեջ կա, որ դու կարողանաս դրա հետ համակերպես, որ դու ընդունես։
օրինակ ասենք իմ գլաները ցավում, պիտի գնամ հիմա օպերացիա անեմ, հիմա ես պիտի ընդունեմ, որ պիտի ստանամ։ Ես չեմ ընդունում, բայց ես պիտի համակերպեմ, որ իմ գլաները պիտի հանեմ, ես պիտի գնամ պարկեմ օպերա, դժվար է, գիտես որ պիտի դանակը մտցնեմ բերանոց բանը, դժվար է, բայց դու պիտի ընդունես, որ դե ուրիշ ձև չկա, էդ է, հանում են պիտի հանեն, ուրիշ։ Հիմա նույնը գրականությունն է, դու պարկած ես այդ հերձելու սեղանի վրա, ու իշքան բանկա պիտի քեզանից կտրես ու տաս, դու պիտի համաձայնես, որ էդի տենց է, որ մեկը կարդա ու հուզվի քո գրածից, ջղայնանա քո գրածից, այդ բանը, բայց մեր մոտ, որ կարդում ես, դու զգում ես այդ մարդը, կարող է ուզում ասի, այդ էլ տեխնիկայի բան, կարող ուզում ասի, չի ստացվում այդ ամբողջը ասի, բայց ես օրինակ դրա համար ամեն գրողներ կան, չէ, ամեն օր գրում են, ես չեմ կարող, ես պետք է գրեմ այն ժամանակ, մինչև իմ մեջ արդեն չեմ կարող արդեն չգրեմ, էդ է։ Ասեք։ Ասացի վերջը, նայում ես ինչ բորշատը սիրում եք ինչ։ Սիրում եմ, նայում։ Որոնց ու ինչի։ Ես կոնկրետ հիմա անուններ, դե ինձ ավելի շատ բան է, հոգեհարազատը բանը գնոյնին, եթե գիտես, որովհետև էլի անկեղծ է, էլի բան է։ Օքսինը լավ է։ Մի քիչ իմ համար այդ սնոբիստական բաներ ունի, ես տենց այդքան չեմ սիրում, բայց իմ մեջ է կարող է սնոբական ինչ-որ բաներ, չգիտեմ։ Հարցեր, լավ է։ Պատասխաններ։ Դե մի գործը կարդամ ու վերջացնենք այսօր, անցկես կակրաս 5 րոպե ունեմ, մի բան է կկարդամ, որ վերջը լինի ես ամեն ինչ։ Այս գործով կվերջացնենք, կոչվում է էլի քաղաքը վեպից է, կոչվում է ես չեմ կերել այդ քաղաքը։ Այստեղ մի հղում կա դեպի համաշխարհային գրականության մեջ մի ֆրանսիացի սյուրռեալիստ կար, Բենժամին Պերեն, որի ամենահայտնի ստեղծագործությունը բանաստեղծական կոչվում էր «Я не ем этот хлеб», ես չեմ ուտում այդ հացը։ Ես քայլում եմ այն շենքերի տակով, որտեղ պարանների վրա անձրևից հետո քաղաքի փողոցներն են կախված չորանում։ Այդ փողոցների միջով ես անցնում եմ որպես ուղղահայաց հանած։ Գրքերի կուտակումների մեջ, որտեղ արդեն սիրտս խառնում եմ, մտնել երկու արպացքին ինձ պատում են ինչ է ինտրովերտը եւ էքզիստենցը։ Ես նայում եմ նրանց չլսելով, մարդկանց հետո ես օգտագործում եմ զգայաներիցս միայն մեկը ափսոսելով մնացածը։ Բոլոր զգայաներս աշխատում են միայն այն ժամանակ, երբ ես դեմարդեմ մնում եմ քաղաքի հետ, դա ինքնապահպանման բնազդն է։ Ուղղահայաց հանածը նման է գումարս նշանին։ Մտնում եմ շենքերի արանքները եւ առաջինից թաղում մարդ են թաղում։ Տերտերը մոտենում է դիակին եւ բացելով գիրքը կարդում է հատված այնտեղից, հետո ընթացքում ընթերցելով մոտենում է բոլոր մարդկանց եւ նայելով նրանց վրա շարունակում կարդալ, մոտենում է իմ կողքին կանգնած ճաղատ տղամարդուն եւ ձախ ձեռքով բռնելով գիրքը աչող փոխանցումներն հացի կտոր ասելով. «Արեք կերայք, այս է մարմինն իմ»։ Ես չեմ ուտում այդ հացը, պատասխանում է նա։ Ես էլ եմ հրաժարվում հացից եւ թեքվելով նրա կողմը մեկնում եմ ձեռքս, ասելով անունս, նա սեղմում է ձեռքս եւ նվիրում իրենը Բենժամին Պերեն։ Այսօր այս դիակին քիշեսն ձորը, որը իրականում խորը չէ, բայց այնտեղից դուրս գալ անհնար է, պարոն Պերեն։ Գիտեք, դուք կարդում եք բառարաններ։ Հետաքրքիր բան է բառարան կարդալը։ Բառարանային գիրքն է, որտեղ կան բոլոր գրքերը, ուղղակի այդ գրքերը աբստրակտ նկարի նման շաղ են տված մեկի մեջ։ Վերադառնանք բառարանին։ Ուրեմն քաղաք բառը առաջացել է արաբերեն ֆալաղ բառից, որը նշանակում է ձոր, եւ դրա համար ըստ բառարան կազմողի մենք միշտ ասում ենք ինչն է քաղաք։ Քաղաքը դա ձոր է, անդունք ինչ որ առումով դժոխ։ Իսկ իմ կարդացած բառարանում, ասած պարոն Պերեն, քաղաք բառը առաջացել է Աստորեստանի նշանավոր մայրաքաղաք քաղաքից, այդ քաղաքը կառուցվել է Նինվեից դեպի հարավ Տիգրիսի վրա, իսկ ուր է հիմա այդ քաղաքը, չգիտեմ, ես չեմ կերել այդ քաղաքը։ Պարոն Պերեն հեռացավ, ես ետևից ասացի, որ ռուսերեն քաղաքը գորոդ է, եւ եթե հակառակ կարդաս այդ բառը վերջին օի վրա շեշ դնելով, ապա կստացվի դարոգ, այսինքն փողոցներ։ Փողոցների կուտակումները առաջացնում են խաչմերուկներ, հազարավոր խաչմերուկներ, որոնցով անընդհատ հոսում է չդատարող փտախտը, այդ կեղտոտ հոսանքի վրա է կառուցվում քաղաքը, որը վերև աճող ձոր է։ Պերենը ինչ չլսեց եւ ճիշտ էլ արեց, որովհետեւ նա գիտեր, որ իրար հետ խոսող մարդկանց մեջ հեռավորությունը միշտ ավելի մեծ է, քան երկու քաղաքների միջև ընկած տարածությունը։ Եթե հարցեր չկան, ես գրել եմ անցած տարի, իդեպ հետաքրքիր էքսպերիմենտով ստացվեց այս գիրքս,
ժամանակակից մի հեղինակ կա, որ շատ սիրում եմ, շատ լավ տաղանդավոր տղա է, Երևանդը, Վարդենյան, որին բոլորը գիտեն իմ մոտ ընկերն է։ Մենք որոշեցինք հետաքրքիր բան անենք, որ քաղաքի մասին վեբ գրենք նամակների տեսքով։ Ինքը գրում էր, ես նամակներին պատասխանում էի, ես նամակ էի գրում, ինքը պատասխանում էր ու ամբողջը պիտի լիներ այդ քաղաքի մասին մեր նամակները։ Հետո քանի որ Երևանը ավելի երկար ոճի մեջ է գրում, քանի որ պատմաբան է, իր մոտ ավելի նկարագրական երկար, այդ կարճի մեջ ոնց որ շնչառությունը շատ տարբեր է, ճիշտ է հետաքրքիր է, ու որոշեցինք, որ պիտի առանձին տպագրենք, ինքը իրենը ես իմը, ու հետագայում ես իհարկե ահագին աշխատանք արեցի գրքի վրա, ամեն մի տարուց ավել ու ավելացրեցի ինքը գլուխներ ու ինքը 36 գլուխ ստացվեց, ինքը մյուս տարի ես արդեն ուղարկել եմ անտարես, իրանք պիտի արդեն զբաղվեն ուղղագրություն կետայություն, որտեղ ուղղագրություն գիտեմ ոչ կետայություն, առաջի գիրքս դա մեր քուրս է նայել, որ թարգմանություն բառը գեյով է, ես քեյով եմ Absurd է։ ու տենց եմ, հիմա մար մեկը, ես է տենց եմ, բան է, ուղարկեցի, Արքմենիկը բանը, ուղարկեց, որ դա արդեն պիտի տպագրեն, հետո հետ վերցրեց, հասկացա, որ այդ որ կետադություն չեմ դրել, ոչ թե չեմ դրել, որտեղ ոչ նատես, չեմ դրել, որտեղ չգիրեմ, որտեղ ինչ դնեն, ասեց, ոնց, այս պասորը պտի սաղ կետադրեմ, դե ասեցի, ուզնես մի կետադրի, ասեց չէ պտի կետադրեմ, էլի գիրքը արդեն էջադրել էին, հետ վերցրեց, հիմա կետադրում է, երևի մյուս տարվա սկիզբ կտպագրվի, ինքը վեպը կոչվում է ճարտարապետական մուտացիա։ Քաղաքի հետ է կապված ամբողջը Երևան, բայց ամբողջ վեպի ընթացքում Երևանի անունը չկա, ինչպես տեսակ, ինքը ընդհանրապես քաղաքի փիլիսոփայությունն է, վերջում մի գլուխ կա, որից հասկացում է, որ նաև այսինքն Երևանի օրինակով է, գլուխը կոչվում է 2800 տարեկան վերջաբանը։ Նրանով վերջաբանով 2800 վերջաբանով վերջանում է գիրքը։ Անեմ մի բան ասեմ, էլի նա ասում ես, որ բանը դու ստանդարտների հետևից չես ցանկացած ձեռք, էլի ասենք կետադրություն եւ այլն։ Ոչ թե չեմ անգամ, չեմ շատ լավ չգիտեմ, որ դա անում եմ։ Ահա, բայց դե կա նաև սենց էլի, նա իմ ասեմ դու կարդում ես, դու քո ռիթմը ունես, դու քո ռիթմով կարաս կետադրես, էլի, այսինքն որտեղ ա քո պաուզաները, որտեղ ա կախման կետերը, որտեղ ա քո բանը, էլի, ասենք վերջո, ասենք կաղա Արքմենիկը կետադրի դառնա ուրիշ բան։ Դե դրա համար իդե չէ, բայց իրանց մոտ օրինակ նույնը քույր կետադրությունը անպայման իրանք որ անում են, դա նշում են որտեղ են իրանք արել, իսկ այս ստորակետները դու կարդում ես, եթե ուզում ես հանի, հիմա մանավանդ հեշտ է, չէ, տենց մի հատ բառ կա, հեղինակային կետադրություն։ Կարդում ես, բայց չկա կետադրություն, ասում են դա հեղինակի կետադրություն։ Բայց որտեղ նա հիմա դու ֆուտուրիզմից ես խոսում, իրանք հենց այդ կետադրելու եւ այդ բառերի հետ խաղի բանով են, չէ՞ անում, այսինքն դու մի վստահ։ Չէ, իրանք իրականում վերջում տալիս են ու դու մի հատ նորից անցնում ես գրքի վրայով, հետո մենակ ես չեմ անցնում, հետո տալիս եմ շիրանը, քուրս է նայում, շրջանոթներ ունեմ, որ նայում եմ բան, ճիշտ է իրանց ասածները ոչ միշտ եմ լսում, բայց որ պետք է գլխի բան են ասում, այսինքն այդ դու տալիս ես նաև մնացած մարդկանց, որոնք գիտեն ու կարող ինչ-որ մի բան ասեն, էլի ավելի լավ։ Այդ առումով մեծամիտ չես փաստել։ Միակ առումն է։ Միակ առումն է։ Ովս պրծավ, հարցերը պրծան, 90 դրամ ու նոտը սա, արդեն 90-ը չի։ Ուզանասն ադրված է։ Տենց, հարցեր չկան, լավ մնացեք, շնորհակալություն Նարեկին, իդեպ ուզեմ, որ որոդ հետաքրքրվեք այդ ինչ գործունեության, որը ծավալել է Նարեկը, այդ մեկ դրամը շատ հետաքրքիր է, գրքերի փոխանակություններ կան, բան են անում, այդ ավելի նպաստում են կարդալու վրա, որ մարդիկ շատ կարդան, նոր գրքեր է կան, մենակ նենց չէ, որ 5 գրքեր են, մարդկանց մոտ տենց է, չէ, որ սկսած փոխանակվել, մտածում են անպայման անկապ գրքեր են, չէ, ես նայել եմ հետաքրքիր բաներ կան, անտարեսից նոր տաղ, այսինքն բոլոր հրատարակությունից նոր տպավորություններ կան, այս որ դժվար չի էլի այդ իստոմա մարդկանց
օգնել կամ ինչ-որ նպաստել։ Շնորհակալություն Արեգինը, շնորհակալություն։ Եվ հետո դուք հաստատ։ Շնորհակալություն։